Good morning, ladies and gentlemen, in America, because it's 8 a.m. in the United States. Եվ բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք, Երևանի ժամանակով ժամը 5-ն է։ Մենք ձեզ ողջունում ենք Freedom House-ի առաջին հանրային միջոցառմանը Հայաստանում, որը նվիրված է մարդու իրավունքների, ժողովրդավարության եւ անվտանգության փոխհարաբերակցության վերաբերյալ պատկերացումներին։ Արդյոք նրանք կեղծ են, թե իրական։ Մենք շնորհակալություն ենք հայտնում մեր մասնակիցներից իրենց արժեքավոր ժամանակը տրամադրելու համար, այս օրերը բոլորի համար շատ զբաղված են եւ ժամանակը ամենաթանկ բանն է բոլորիս համար։ Մենք ունենք մասնակիցների հրաշալի մի խումբ, որոնց ես հիմա կներկայացնեմ մեծ սիրով։ Մարկ Բեհրենդտը Freedom House-ի Եվրոպայի եւ Եվրասիական ծրագրերի տնօրենն է։ Ժաննա Ալեքսանյանը այդ նույն ծրագրերի ավագ աշխատակիցն է, իրենք մեր հյուրերն են Միացյալ Նահանգներից։ Միսթր Ռիչարդ Կիրակոսյանը հանրահայտ ակադեմիկ է եւ նա գրում է միջազգային կարևոր լրատվականների համար, միաժամանակ դասախոսում է տարբեր համալսարաններում։ Պարոն Արման Թաթոյանը Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն է, եղել է նախկինում արդարադատության փոխնախարար, աշխատել է եվրակառույցներում եւ Միավորված ազգերի կազմակերպությունում որպես դատավոր եւ որպես մասնագետ։ Ստյոպա Սաֆարյանը հանրային խորհրդի նախագահն է եւ միաժամանակ նա ստեղծել է միջազգային եւ հայկական անվտանգության խնդիրների վերաբերյալ մտակենտրոն։ Միաժամանակ մեզ են միացել պարոն Արթուր Սաքունցը, ով Հելսինկի քաղաքացիների ասամբլեայի Վանաձորի գրասենյակի տնօրենն է, Էդգար Խաչատրյանը Խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության տնօրենը, տիկին Ժաննա Ալեքսանյանը լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության տնօրենը, պարոն Արմեն Գրիգորյանը քաղաքականության հետազոտությունների կենտրոնի փոխտնօրենը եւ Դանիել Օհաննիսյանը, որը մեր ծրագրի գործընկերն է եւ իրազեկ քաղաքացիների միավորման հիմնադիրը։ Մենք շատ ուրախ ենք ձեզ ողջունել եւ բացման խոսքով հանդես կգա Freedom House-ի Եվրոպայի եւ Եվրասիական ծրագրերի տնօրեն Մարկ Բեհրենդտը։ Խնդրեմ, Մարկ։ Thank you very much, Sosi. Good evening, everybody in Armenia. Good morning to my colleagues in the United States. Here again, we do this on Zoom when it would be so much better to be in person and to be able to have a human discourse and a human conversation about these issues. I'm very grateful that you have agreed to tolerate the Zoom format for this discussion. It does create some barriers, but it also does create the opportunities for those of us that are not in the same place to be together for a conversation like this. Just want to say a few words about Freedom House and what we do. Many of you know us from our reports. That is the public face of Freedom House. I'm the director for our Europe and Eurasia programs. And just to give an example, Freedom House actually doesn't only do reporting. We also do projects and programs. I direct the programs that we do in Europe and the former Soviet Union. And we are currently doing programming in quite a number of countries in the region with a certain focus that I think applies to Armenia, the Eastern European countries, the Eastern Partnership countries, that's what I meant to say. And one of the things that allows us to do programming and reporting is the dynamic between the two. And I'd like to talk a little, and also another thing that we do
is we have a very robust emergency assistance program. And between the three pillars of emergency assistance, which is not something that we talk about very much, but we do provide assistance to human rights defenders, journalists, people, activists, those that have found themselves attacked or at risk because of the work that they do. That is sort of the foundation of the kind of work that we do, because of course it establishes our relationships with people that are actually fundamentally defending freedom, defending their democracy, defending rights. At the same time, that is one-off. It doesn't change anything institutionally. It only provides opportunities for people to continue working. And so then our programming is that wing of things where we're trying to look and engage more deeply, hopefully build long-term relationships, stay in a place for a long time, engage with different stakeholders so that we can ultimately support the progress of democracy in different contexts. Freedom House, we are, I would say we're not a development organization so much as we're a political organization. We are hopefully very not politicized. That's a word that can get interpreted differently in the region. But the idea when I say we're a political organization, we are there to work with people that want to defend democracy, and we want to help them to do so. We want to help them to take the lead in their own societies, to be identifying what those issues are that are most important to deal with, and to move as far forward as they possibly can. And because of our reporting, it gives us some legitimacy, hopefully, to engage with governments and with the policymakers around the world. And these three pillars give us an opportunity to maybe play a different role than others. In Armenia, this is the first project that Freedom House has done in Armenia. I've been going back to Armenia since 2000. I've been many times. There are some very good friends on the panel, people that I've gotten to know more recently, and some new colleagues that will be interesting to get to know today. When we designed our program in Armenia, we were looking at what is the sort of the fundamental threat and opportunity for democratic progress in the country, and we sort of hooked on the idea of disinformation. It was an opportunity on one side, but on the other side, it's the kind of thing that we believe is a unifying concept that can bring people together from across different divides within Armenia. One of the problems of democracy is that those defenders of democracy, those people that really want to change the situation, are often at loggerheads with each other, are not able to collaborate or cooperate. I would say it's a byproduct of a lack of democracy, that civil society actors are fragmented and competing and in frustration with each other, and also civil society with government, and oftentimes civil society with its own society. So these are so we thought disinformation was an area where we could make an important contribution. At the time, a year and a half ago, when we first conceived of this project, disinformation was the issue that we thought was an idea around which people can unite, and we could build trust and build a sort of a collective engagement. But that was before COVID, and that was before the war. The world has changed, certainly for Armenia, in the last 6 months, last 9 months, the last year. And so we really spent a great deal of time from September to the present to try to figure out whether or not this idea of working on disinformation still had relevance. We spoke to many of you. We haven't spoken to all of you. And we have concluded that yes, it is important. The subjects of disinformation are different. The context of what people are manipulating the conversation within Armenia are different. But the problem itself remains. And as we were talking about the impact of disinformation in the current context, following the war and including the crisis around COVID, one of the things we really understood, and this is probably the end of my remarks, we understood that democracy in Armenia is being pitted against the idea of security, and that conversation, democracy versus security, has been a topic of a lot of disinformation affecting the Armenian sort of information arena, and I would want to sort of challenge that, and I'm hoping that we can challenge that here in today's discussion.
Freedom House is based on the idea that was founded in the Helsinki Final Act in 1975. The idea that the OSCE has organized around that security and human rights and democracy and the freedom of expression and the rule of law are fundamentally associated with one another. You can't actually have security if you don't have predictable governance, if you don't have the rule of law that is fair and just, if you don't protect minorities and protect opinions that are not popular, and that the idea of democracy being a cornerstone of a secure country is something that really is one of the motivational principles for Freedom House, and certainly the OSCE, and I think many of us. But at the same time, there are opponents of democracy that would like to use and have used for many, many years the idea of security as being something that they would like to sell to populations and to the world as an important alternative to democracy. That somehow or another freedom of speech and freedom of thought and elections undermine security. And I think we really need to debunk this myth, and we need to attack it at its source. But we need to be doing it in ways that are appropriate to individual countries and individual contexts. And this is a first step, I think, in doing that. So I'm very grateful to have you all here. I want to hear what you have to say about the topic, and I'm really proud to represent Freedom House right now in Armenia today. Sosi, back to you. Շնորհակալություն, Մարկ. Ինչպես Մարկը նշեց, մեր ծրագրի հիմնական նպատակն է ժողովրդավարական մշակույթի զարգացումը Հայաստանում, որի համար ընտրված է դեզինֆորմացիայի դեմ քաղաքացիական հասարակության եւ ընդհանրապես հանրության դիմադրողականության բարձրացումը։ Այստեղ կուզենայի նշել, որ դեզինֆորմացիան նույնը չէ, ինչ fake news-ը։ Անգլերենում կա disinformation, misinformation եւ fake news տերմինները, որոնցից յուրաքանչյուրը փոքրինչ տարբերվում է։ Դեզինֆորմացիան դա այն է, երբ միտումնավոր տարածվում է կեղծ տեղեկատվություն կամ կեղծ նարատիվներ, հատուկ նպատակով ազդելու հասարակական կարծիքի վրա եւ հանրությունը բևեռայնացնելու, եւ մեր շեշտը հենց դրա վրա է։ Մենք գիտենք, որ հիմա բազմաթիվ կազմակերպություններ Հայաստանում եւ նաեւ աշխարհում զբաղվում են, հետաքրքրություն են ցուցաբերում այս թեմայի հանդեպ եւ օրինակ մեդիա գրագիտության վրա են շեշտը դնում, ինֆորմացիոն անվտանգության, կոնկրետ մենք մեր դերը կլինի հենց այդ կեղծ նարատիվների դեմ պայքար ոչ թե կոշտ իմաստով, այլ փափուկ իմաստով, որպեսզի մենք ուսումնասիրենք դրանց խորքային պատճառները, հասկանանք, թե հասարակության խոցելիությունը դրանց հանդեպ ինչով է պայմանավորված եւ ինչպես կարելի է իրոք բարձրացնել հասարակության դիմադրողականությունը դրա դեմ եւ մի ասպեկտը նաեւ հանրային հաղորդակցման ճեղքվածքն է, որ իհարկե եթե հանրային հաղորդակցման ստրատեգիա չկա, հասարակությունը ավելի խոցելի է դառնում դեզինֆորմացիայի հանդեպ։ Եվ մենք այս թեման ընտրեցինք, որ անձամբ ինձ շատ հոգեհարազատ է, քանի որ ես իմ նախկին աշխատանքային փորձով տարիներով զբաղվել եմ այդ թեմայով, զբաղվել եմ անվտանգության քաղաքականության մշակմամբ եւ անվտանգության ինստիտուտների բարեփոխումներով, մարդու իրավունքների ստանդարտներին համապատասխան տարբեր միջազգային կազմակերպությունների համար եւ այնտեղ օրինակ ՄԱԿ-ում դեռևս Կոֆի Անանը նշել էր եւ դա նրա հայտնի մեջբերումներից է, որ չի կարող լինել անվտանգություն առանց զարգացման եւ առանց մարդու իրավունքների եւ միաժամանակ առանց մարդու եւ հակառակը, այսինքն այդ երեք հասկացությունները միմյանց հետ փոխկապակցված են։ Այսօր մենք զարգացման ասպեկտը չենք քննարկի, դրա փոխարեն կանգ կառնենք մարդու իրավունքների եւ ժողովրդավարության եւ անվտանգության կապի վրա եւ այն false նարատիվների, որոնք եւ ամբողջ աշխարհում եւ Հայաստանում վերջին տարիներին շահարկվել են, որ միգուցե ժողովրդավարության եւ մարդու իրավունքների ստանդարտներին հետևելը ցածրացնում է երկրների ազգային անվտանգությունը, իմունիտետը եւ նրանց ավելի խոցելի է դառնում եւ հասկանալի պատճառներով պատերազմից հետո
այդ պատկերացումները ուժգնացել են Հայաստանում։ Եվ ես սիրով խոսքը կհանձնեմ Հայաստանի օմբուդսմեն պարոն Արման Թաթոյանին, ով վերջին ամիսներին հավանաբար Հայաստանի ամենազբաղված մարդկանցից մեկն է, քանի որ նա զբաղվում է մարդու իրավունքների ամենաբազմազան ասպեկտներով, թե ներքին խնդիրներով, ատելության խոսք, նույն այս դեզինֆորմացիայի, fake լուրերի ազդեցությունը, հասարակության բևեռանացումը եւ միաժամանակ պատերազմից բխող հետևանքները, պատերազմական հանցագործությունները, սահմանային խնդիրների ազդեցությունը մարդկային անվտանգության եւ մարդու իրավունքների վրա։ Խնդրեմ պարոն Թաթոյան։ Շնորհակալություն հարգելի Տիկին Թաթիկյան, շնորհակալություն ձեր կարևոր ջանքերի համար այս միջոցառումը կազմակերպելու հետ կապված ողջունում եմ Freedom House կազմակերպության մեր գործընկերներին եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել համագործակցության համար։ Մենք առիթ ունեցել ենք դարձյալ ցավոքսերտի այսպես on-line շփումների մակարդակում, բայց քննարկելու հարցեր եւ պետք է ասեմ, որ կարևոր է ձեր պրոֆեսիոնալ մոտեցումը եւ առհասարակ չափազանց կարևոր է միջազգային կառույցների համաչափ ժամանակին ճիշտ արձագանքը, որտեղ դա մարդու իրավունքների պաշտպանության լրջագույն երաշխիք է, ուշացած արձագանք հակառակներին։ Ուզում եմ ողջունել քաղաքացիական հասարակության մեր գործընկերներին, ուրախ եմ տեսնելու բոլորին, այո, նաեւ հույս ունեմ առաջիկայում հնարավորություն կլինի նաեւ այս COVID-ի մարտահրավերներից հետո հանդիպել եւ նաեւ այսպես անձնական շփումներ ունենալ։ Այս թեման շատ կարեւոր է, ես ողջունում եմ առհասարակ քննարկումները այս թեմայով, որովհետեւ հիմա կա վտանգավոր որոշակի թեզեր, ուղղություններ, որ փորձում են հակադրել մարդու իրավունքները, ժողովրդավարությունը եւ անվտանգությունը։ Ես կարծում եմ դա ունի այսօր մեր երկրում օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ եւ իրականում կարծում եմ մենք չպետք է թույլ տանք եւ դա կլինի շատ սխալ իրավիճակ, եթե հանկարծ ընկալում լինի անգամ այդպիսին շատանա, որ մարդու իրավունքները կարող են հակադրվել անվտանգության։ Ես կարծում եմ դրանք լրացնում են իրար եւ կփորձեմ այսօր կոնկրետ օրինակներով ցույց տալ, թե լինելով կանգնած այս բարդ մարտահրավերների առաջ մեր երկիրը մարդու իրավունքներով ղեկավարվելու պարագայում մենք ինչ կարող ենք հաջողություններ արձանագրել։ Նախ ի սկզբանե ասեմ, որ առհասարակ մարդու իրավունքների ժողովրդավարությունը իհարկե ենթադրում է պետության պատասխանատվությունը մարդու հանդեպ, որովհետև մարդը այդ դեպքում կենտրոնում է իր արժանապատվությամբ, իր իրավունքներով եւ պետությունը ունի նրա նկատմամբ պարտավորություններ։ Դա նշանակում է բեռ պետության համար համապատասխան, այսինքն ծանրաբեռնվածություն պետության համար եւ պատասխանատվություն երաշխավորելու մարդու իրավունքները։ Իսկ դա նշանակում է ավելի բարդ աշխատանք, ռեսուրսների ավելի մեծ ներգրավում, իսկ եթե օրինակ անվտանգության մարտահրավերներ են լինում, ինչպես արտակարգ իրավիճակները, ռազմական դրությունը պետության համար գայթակղություններ են առաջանում, մտցնել սահմանափակումներ, օգտվելով օրինակ կոնկրետ ասենք արտակարգ իրավիճակ է եւ այլն, եւ այդ սահմանափակումների լույսի ներքո դրանք արդեն կարծեք թե դառնում են քողը մարդու իրավունքների շարաշահումների համար, որ կարող են վտանգներ իր մեջ պարունակել։ Կարևոր է նաև նշել, որ այստեղ ինչպես ճիշտ նշվեցին մեր գործընկերները, Տիկին Թաթիկյանները նշեց, որ մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը նաև ենթադրում են ճիշտ հաղորդակցություն քաղաքացու հետ, ճիշտ հաղորդակցություն քաղաքացիական հասարակության հետ եւ առհասարակ նաև լրագրողների հետ։ Այսօր շատ արդիական է այդ թեման, ես այսօր դրան է կանդրադառնամ, մենք քիչ առաջ նախագծի հայտարարություններ ենք հրապարակել այս վերջի նախագծի դրույթների հետ կապված անանուն աղբյուրների, բայց հիմա նշեմ, որ քաղաքացիական հասարակության եւ նաեւ լրագրողների աշխատանքի ու առհասարակ մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմների միջոցով է, որ պետության նկատմամբ առաջանում է քաղաքացիական վերահսկողության համակարգը, արդյունավետ գործում է եւ դա ստիպում է պետությանը, որպեսզի պետությունը արդյունավետ լինի իր աշխատանքներում։ Իհարկե այս գործոններից է մարդու իրավունքների հեղինակության, այդ կոնցեպցիայի հեղինակության վրա իհարկե նաև ազդում են ոչ միայն պետության ներսում տեղի ունեցող գործընթացները, ժողովրդավարական ինստիտուտների աշխատանքը, այլ նաև այն թե որքանով են միջազգային կառույցները
ժամանակին արձագանքում մարդու իրավունքներին եւ ճիշտ ախտորոշում այս կամ այն երկրում մարդու իրավունքների խախտումները։ Օրինակ Հայաստանում տեղի ունեցած Արցախի դեմ եւ Հայաստանի դեմ սանձազերծված պատերազմի ժամանակ, երբ Ադրբեջանը սկսեց պատերազմը սեպտեմբերի 27-ից, ցավոք սրտի մարդու իրավունքների խախտումները բազմածավալ էին, դրանք հսկայական էին, պատերազմական հանցագործություններով, մարդկության դեմ ուղղված հանցագործություններով ուղեկցվող, բայց միջազգային կառույցների արձագանքը խիստ անհամաչափ էր եւ առանձին դեպքերում գրեթե բացակայում էր առհասարակ եւ առարկա դեպքում էլ լինում էր ընդհանրապես դրվագային գնահատականներ։ Դա շատ վատ էր, որովհետեւ դա շատ վատ ազդեցություն ունեցավ Հայաստանում մարդու իրավունքների կոնցեպցիայի ընկալման նկատմամբ։ Դա նվազեցրեց մարդու իրավունքների նկատմամբ վերաբերմունքը, հարգանքը, ավելին դա մարդու իրավունքների համակարգի նկատմամբ այսքան տարի մշակած միջազգային հանրության ընկալումները նվազեցրեց եւ կարծեք թե տպավորություն էր, օրինակ մեզ մոտ այդպես էր, ամեն դեպքում մեր շփումները քաղաքացիների հետ դիտարկումները վկայում են, որ մարդիկ ակնհայտ տեսնում են, որ ոչ թե օրինակ միջազգային կազմակերպությունն է իր գնահատականներով ուղղորդում իրադարձությունները, այլ քաղաքական կոնկրետ երկիր է, քաղաքական, այսինքն այդ կերպ ըստ էության ցավոք սրտի ցույց էր դրվում, որ քաղաքական պատճառները գերակայում են կարծեք թե մարդու իրավունքների նկատմամբ։ Մինչդեռ Միավորված ազգերի կազմակերպության հանրայց սկզբունք է, որ որևէ մեկը չի կարող անտեսվել, որևէ մեկը չի կարող հայտնվել լուսանցքում եւ հատկապես դա նաեւ վերաբերում է չճանաչված նաեւ պետություններին եւ կա հայտնի այդ ստատուս neutral գաղափարը, այսինքն չեզոք տարածքի, որ գոտու, որ տարածքի քաղաքական կարգավիճակը չի կարող որևէ նշանակություն ունենալ մարդու իրավունքների, բացասական ազդեցություն ունենալ մարդու իրավունքների համար, չէ՞ որ այնտեղ են ապրում կանայք, երեխաներ եւ այլն։ Եվ այս ամբողջ ընթացքը, որը ուղեկցվում էր անհամաչափ գնահատականներով, այդտեղ մարդու իրավունքների եւ անվտանգության այդ հավասարակշռման մեխանիզմում կատարեց իր որոշակի դեր իհարկե։ Հիմա մեր խնդիրն է թույլ չտալ դա։ Եվ դες կոնկրետ օրինակով բերեմ։ Տեսեք, օրինակ հիմա Հայաստանում տեղի ունենում սահմանների այսպես կոչված որոշման գործընթաց Սյունիքի մարզում, Գեղարքունիքում եւ այլն։ Ես այն դիրքորոշումն եմ, սա իմ սկզբունքային դիրքորոշումն է, որ այդ գործընթացը չունի այդ գործընթացը կոպտորեն ոտնահարում է մարդու իրավունքները, զուրկ է հետևաբար հակասում է իրավունքի գերակայությանը եւ զուրկ է առհասարակ իրավական որևէ հիմքից, իրավական տիտղոսից առհասարակ։ Եվ դա ունի մի շարք գործոններ, որովհետեւ մենք այստեղ տեսեք մարդու իրավունքների համակարգը որքան այստեղ կարևոր է։ Մենք կենտրոնում դնում ենք մարդուն, որտեղ միջազգային իրավունքը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հատկապես զարգացել է այն ուղղությամբ, որ մենք կենտրոնում ունենք մարդը, նրա իրավունքները եւ հետեւաբար դրա շուրջ ըստ էության կառուցվում է նաեւ այդ գլխավորապես հայեցակարգը։ Եվ այստեղ մենք ունենք ակնհայտ այս process-ը ուղեկցվում է օրինակ Ադրբեջանի պատերազմի սպառնալիքների ներքո, ուժի կիրառության սպառնալիքների ներքո, գոյություն ունի ինստիտուցիոնալ համակարգված ատելություն, հայատյացություն, թշնամանքի քարոզ դեպ դա շարունակվում է նույն մեթոդներով։ Մենք հրապարակում ենք բարբերաբար զեկույցներ, որտեղ երևում է այդ հայատյացության, այդ քաղաքականությունը։ Դրանից բացի մենք անգամ ուսումնասիրել ենք օրինակ Ադրբեջանի իշխանության բարձրագույն մարմինների, մասնավորապես նախագահի խոսքերը եւ այն տեսանյութերը, որտեղ նրանք խոշտանգում են ադրբեջանցի զինվորականները Հայաստանի քաղաքացիներին կամ հայկական կողմի զինծառայողներին, քաղաքացիական անձանց Արցախի, Հայաստանի, նրանք նույն բառերն են անգամ օգտագործում այդ տեսանյութերում եւ սա ինչ է նշանակում, որ այստեղ այդ եւ դա շարունակվում է։ Դրանից բացի մեխանիկական մեթոդներ հաշվի չեն առնում կոնկրետ մարդու իրավունքները արդեն կոնկրետ տեղերում, սեփականության իրավունքի կոպիտ խախտումներ, լրջորեն վտանգվում է այդ հատվածներում նաեւ կյանքի իրավունքը, առողջության պահպանման իրավունքը, ֆիզիկական, հոգեկան անձրմխելիությունը, երեխաների խաղաղ միջավայրում ապրելու իրավունքը եւ առհասարակ երեխաների շահերը։ Նայած տեսեք այս ողջ համակարգը, երբ նայում ենք մարդու իրավունքների, տեսնում ենք, որ ակնհայտ է, որ այս process-ը, եթե մենք եւ առհասարակ հարց է դառնում, լավ, այս պայմաններում, երբ հայկական կողմում հայտնվում են քաղաքացիական խաղաղ բնակիչներ, իսկ ադրբեջանական այսպես կոչված կողմը միայն զորքեր են եւ հարյուրավոր կիլոմետրեր խաղաղ բնակիչներ չկան։ Պարզ չէ, որ այստեղ մենք շատ խոցելի վիճակում ենք դնում մարդուն առհասարակ, հետեւաբար, եթե սա մարդու համար բերելու է
ավելի մեծ խնդիրների անհանգստության որևէ process չի կարող ընդունելի լինել եւ սա է հենց որ այս ժողովրդավարության հիմքն է կազմում եւ ես կարծում եմ որ այս օրինակ սահմանների որոշման Հայաստանում լավագույն օրինակներից է որ ցույց է տալիս որ մարդու իրավունքների կոնցեպցիան եւ ժողովրդավարությունը հետեւողական լինելու դեպքում ինչպես կարող է դրական ազդեցություն ունենալ եւ կանխել այս զարգացումները ցավոք սրտի ռազմական ու քաղաքական կոմպոնենտները թույլ չեն տալիս որ զարգանա իրավական, այսինքն ես համեմատում եմ օդը եւ հողով լցված այդ կանաչ շիվը, որը իրավականն է, օդը արևը փակված է եւ հողով լցված է ամբողջությամբ այդ կանաչ շիվը իրավականը եւ թույլ չի տալիս որ այդ արևի լույսի տակ այդ կանաչ բույսը զարգանա, այդ այսպես շիվը զարգանա եւ պտուղներ տա, այսինքն մարդու իրավունքների կոնցեպցիան կարողանա շնչի։ Հետևաբար կարծում եմ այս գործընթացները շատ կարևոր են եւ օրինակ ես միջազգային գործընկերներին երբ դիմել եմ այս հարցերը առաջնահերթ եմ միշտ դրել որ պետք է ղեկավարվել մարդու իրավունքների հայեցակարգի հիմունքներով սրանք հենց միջազգային իրավունքի այս սրտում են դրանք հենց ամենահիմքերն են եւ ուզում եմ նաեւ սրա հետ կապված ասել այ արտակարգ իրավիճակներում կամ ռազմական դրության պայմաններում մարդու իրավունքների հետ կապված հարցերին անդրադառնալ որ նաև ժամանակը արդյունավետ օգտագործենք։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունում նոր կորոնավիրուսային COVID-ի այսպես տարածման սկզբնական ժամանակահատվածից հայտարարվեց արտակարգ դրություն։ Հետո նաև պատերազմի սկզբից ի վեր ռազմական դրություն եւ մինչեւ հիմա երկուսն էլ ընդ որում պահպանվում են։ Ուզում եմ հատուկ նշել, որ ի սկզբանե կար խնդիրներ օրինակ խոսքի ազատության ոլորտում, օրինակ սահմանափակումների հետ կապված հավաքների ազատության եւ այլն եւ նախատեսվել էին բացարձակ արգելքներ որևէ բացառություն չնախատեսող արգելքներ էին նախատեսված այդ ժամանակ ես կարծում եմ անտեսվում էր այն դիրքորոշումը կառավարության կողմից այն կոնցեպցիան որ արտակարգ իրավիճակ հակառակը նշանակում է զսպանակի էֆեկտի պես ավելի մեծացող պատասխանատվություն մարդու նկատմամբ այսինքն պետությունը պետք է հստակ գիտակցի որ ինքը որքան երկարացնում է արտակարգ դրությունը կամ ռազմական դրությունը այնքան ավելի մեծանում են իր պարտավորությունները մարդու նկատմամբ արտակարգ դրության ժամանակ դա շատ ավելի լավ է երևում օրինակ տեսեք մարդը արտակարգ դրությունը շատ լավ նրա համար է հանրային իրավաչափ շահ կա բոլորս հասկանում ենք որովհետև ավելի մեծ հանրային առողջություն օրինակ պետք է պաշտպանեինք բայց եւ մարդիկ համաձայնվում են դրան որ այսպես սահմանափակումների պայմաններում ապրեն բայց փոխարենը պետությունը միջոցները ձեռնարկում հանրային առողջությունը պաշտպանելու համար բայց այդտեղ մեկ ուրիշ խնդիր կա մարդիկ պետության ձեռնարկած միջոցները այս սահմանափակումների արժեքը այնպիսին է որ պետության ձեռնարկած միջոցները պետք է լինեն պիտանի եւ արդյունավետ յուրաքանչյուր սահմանափակում իրականացնելիս որ պետությունը ինքը չհեղինակազրկի մարդու իրավունքների կոնցեպցիան եւ դրա համար օրինակ այս վերջում արտակարգ դրության մենք քաղաքացիական հասարակության մեր գործընկերների հետ քննարկում կազմակերպեցինք ասենք հավաքների ազատությունը ոչ թե բացարձակ արգելքներով սահմանափակել էր բացառություններ նախատեսել ռազմական դրության պայմաններում ես դիմեցի սահմանադրական դատարան նորից էլի այդ իրավունքի եւ պետության պարտավորությունների այդ բալանսը ցույց տալով որ խախտվել է եւ շատ լավ օրինակ էր որ ռազմական դրության ժամանակ բացարձակ արգելքը խոսքի ազատության նկատմամբ այդ մասով հակառակը խնդիրներ էր առաջացնում, չէ՞, ադրբեջանական աղբյուրները սկսեցին զարգանալ, ապա տեղեկատվությունը սկսեց զարգանալ եւ այլն։ Իսկ երբ պետությունը իրականացնում է ճիշտ կառավարում հանրային հաղորդակցության, այսինքն շփումը ճիշտ է գնում քաղաքացիական հասարակության հետ, մարդու հետ առհասարակ, այդ դեպքում մարդու իրավունքների կոնցեպցիան սկսում է աշխատել։ Եվ օրինակ այսօրվա էլ այսպես ավարտելով գամ վերջում մի կարևոր հարցի, որ եւ մեր գործընկերները Միացյալ Նահանգներից նշեցին եւ Տիկին Թաթիկյանը նշեց, խոսքը վերաբերում է այս լրատվական աղբյուրների հետ կապված այդ փաթեթին։ Օրինակ մենք այդ փաթեթի հիմքում դրել ենք այն, որ պետությունը ինքը իր պարտավորությունները պատշաճ չկատարելով հանդերձ նպաստում է այդ ապատեղեկատվության նաեւ զարգացմանը։ Օրինակ մենք շատ մոնիտորինգ ենք արել այս վերջերս ենթադրենք լրագրողներից, մասնագետներից ունենք բողոքներ, այսպես անհանգստություններ, որ շատացել են, հաճախակիացել են խուսափողական պատասխանները լրագրողներին։ Ուշացումով է պետությունը արձագանքում լրագրողների հարցումներին։ Ուշացումով է արձագանքում հասարակությանը անհանգստացնող, հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցերին, որով դրա այդ վակուումները, այդ բացերը լցվում են ապատեղեկատվությամբ։
Այսինքն այստեղ պետությունը նույնպես անելիք ունի եւ այդ ինքնակարգավորման այդ մեխանիզմի մասը պետք է լինի, որովհետեւ ի վերջո խոսքի ազատությունը ժողովրդավարության հիմքերից է, անգամ եթե որքան էլ ցնցուն լինի տեղեկությունները եւ այլն, անգամ ատելության հետ կապված նույնիսկ քաղաքական ատելության մասով էլ վեճեր կան, թե դու ինչ կարգով պետք է ճիշտ է ատելությունը արգելված է, չի կարելի, բայց նկատի ունեմ պետության դերը շատ մեծ է, որ ինքը ի սկզբանե ինքը այնպես իր նկատմամբ պարտավորությունները ճիշտ կատարի քաղաքացու նկատմամբ։ Եվ եւս մեկ բան, շատ կարևոր է այս ողջ ընթացքում, օրինակ տեսեք, մենք լուրջ խնդիր ունենք գեյների մեր հետ կապված հասկանալի պատճառներով եւ Ադրբեջանը պատերազմական հանցագործության հասնող հանցավոր ձևով արհեստական ձգձգում է մեր հայրենակիցների վերադարձը, չարաշահելով իրավական process-ները, բայց այս բոլոր զգայուն հարցերով պետությունը պետք է կարողանա ճիշտ աշխատի մարդու հետ, որ մարդը վստահ լինի, որ պետությունը, այսինքն կոնկրետ ազդագիր համայնքը կամ շահագրգիռ մարդը, ով հետարկրված է, որ պետությունը գործում է, պետությունը աշխատում է։ Դա կարող է լինել փակ հանդիպումների, կարող է լինել կիսափակ հանդիպումների, չգիտեմ վերջը, բայց մարդը պետությունը պետք է մարդուն ցույց տա, որ ինքը աշխատում է, գործում է, այսինքն այդ պարագայում չի լինի որևէ, ես կարծում եմ, այսինքն կփակվի հնարավորինս պետությունը կփակի այդ այսպես մոտ process-ները ապատեգատվության եւ գիտեք նաեւ ցավոք սրտի կա ստերեոտիպներ, դուք ճիշտ եք ասում, օրինակ մենք քաղաքացիական հասարակության իրավապաշտպանների հետ կապված վտանգավոր զարգացումներ կան ստերեոտիպների, ասենք, չգիտեմ, անթույլատրելի ձևով օրինակ իրավապաշտպաններին պիտակավորելը, վիրավորելը, օրինակ նույն, չգիտեմ, սորոսական ցանկացած այդ վտանգավոր բանը կոչելը, որը արդեն սխալ դատապարտելի երևույթ է եւ պետությունը պետք է յուրաքանչյուր խնդրի, յուրաքանչյուր հարցի արձագանքի եւ ինքը ցույց տա, որ օրինակ նույն իրավապաշտպանը հակառակը աջակիցն է պետության, որ խնդիրը վեր է հանում, վերահսկողությունն է ապահովում եւ որ պետությունը շատ կարեւոր է ցույց տա նաեւ դարձյալ էլի որ գամ այդ թեզին դրանով փորձեմ ներկայացնել, պետությունը ցույց տա իր աշխատանքը, այսինքն մարդը այդ վստահությունը ունենա, չէ՞ որ լրագրողի աշխատանքի շնորհիվ է նաեւ քաղաքացին պատկերացում կազմում պետության, թե ինչպես է պետությունը աշխատում այդ գործառույթների մասին։ Հետևաբար այդ արժեքները փոխադարձ իրար այսպես վստահելը այդ առումով ավելի է մեծանում, թե քաղաքացու հանդեպ եւ ես վերջում էլ հայտարարություն տարածեցի, որ ցավոք այսօր մարդու իրավունքների իրական խնդիրները անտեսված են Հայաստանում, որովհետեւ իշխանավեճի քաղաքական համակարգը պարզապես ծառայեցվում է իշխանավեճի, որը սխալ է։ Իսկ օրինակ ես երրակողմ ձևով այդտեղ փորձեցի ցույց տամ, որ այս դեպքում եթե բոլորը պետք է կենտրոնանան ծրագրային հարցերի վրա, մարդու իրավունքների այդ կոնցեպցիայի ժողովրդավարության, որ քաղաքացին իմանա, ով էլ ուզում է լինի իր պաշտոնյան վաղը մյուս օրը իր իրավունքները լինելու են պաշտպանված։ Եվ իհարկե այստեղ մենք ունենք խնդրահարույց նաև այսպես երևույթներ, երբ պաշտոնատար անձինք էլ չեն պահպանում իրենց կարգավիճակը եւ պատասխանատու վերաբերմունքը նույնպես այստեղ կարևոր է այս բոլոր հարցերի նկատմամբ փոխադարձ զսպվածության եւ պետության պատասխանատվության իրական ապահովման առումով։ Շնորհակալ եմ եւ հարցեր եթե լինեն կամ հետագայում ավելի մանրամասն պատրաստ եմ պատասխանել։ Շատ շնորհակալություն, պարոն Թաթոյան, ձեր շատ խորը վերլուծության եւ բազմակողմանի վերլուծության համար։ Հաջորդը խոսքը տրամադրում ենք պարոն Ռիչարդ Կիրակոսյանին։ Richard Kirakosan is the head of Regional Studies Center. He's an academic lecturer, contributing analyst for international media and journals, and he's well known not only in Armenia but also internationally. Please, Mr. Kirakosan, up to you. Thank you very much. First, good morning to Washington, and thank you to Mark, Gina, and April, as well as to Sossi and Antranik for organizing this important focus. In terms of Freedom House's priorities, I think there are several aspects that Mr. Tatoyan successfully highlighted, but I want to expand upon. First is the obvious. Armenia's current reality has been shaped by the 44-day war for Karabakh. And the challenge to Armenia now is very much to adjust to the unexpected loss from that war and preventing that loss from becoming a defeat.
But what's most important is the fact that there were 4 pre-existing conditions of deepening polarization in Armenia well before the war. The first pre-existing condition was the reality that Armenia, like many countries, was already at war before Azerbaijan's attack. The war against the coronavirus, COVID-19 as a public health emergency. The second pre-existing condition was the structural deficiency of Armenia's democracy today in terms of both public policy, the absence of institutional oversight, checks and balances, where Armenia, even before the war, was hindered by a weak, ineffective parliament or legislative branch, a targeting of the judiciary, and an executive branch very much with the decision-making public policy process of a pyramid structure, where the prime minister, well before the war, had overly centralized decision-making and failed to delegate authority and decisions to both his ministers as well as other state institutions. The third pre-existing condition was the weakness defined by a lack of strategic vision, where to take the country as a result of democratization and reform. And finally, a tendency of the ends justifying the means by the Pashinyan government. This was most notable in the so-called court crisis, where Prime Minister Pashinyan, well before the war, specifically moved to recompose, reconfigure the legacy institution of the Constitutional Court, but in ways that drew concern over ends justifying the means. Now, clearly, my second area of focus is that the war for Nagorno-Karabakh has only exacerbated the underlying political weakness and polarization. And there are 4 specific trends of concern. The first is the dangerous precedent from the outcome of the war for Karabakh. The danger is in a precedent showing that there is a military solution to essentially a political conflict of Nagorno-Karabakh. This is very dangerous in terms of legitimizing aggression and legitimizing an act of war in terms of unacceptable behavior. The second equally troubling precedent from the war is the reality that Armenia, as an infant democracy, was attacked by 2 much more powerful authoritarian regimes, Azerbaijan and Turkey. This sends a very troubling message throughout the Eastern Partnership and beyond that democracy is not sufficient for security and that authoritarian use of force is acceptable. These 2 dangerous precedents are directly impacting both Russian behavior as well as instability within the broader Eastern Partnership. The third trend of concern is Armenia's lingering political crisis. It is both defined and demonstrated by crisis mismanagement by the current Armenian government and a deepening crisis of confidence, where in many ways an early election is perhaps the most effective and only way to resolve this lingering political conflict and crisis in terms of seeking fresh legitimacy and a fresh mandate through yet another free and fair election. And the fourth trend of concern is the notable absence of any diplomatic strategy whatsoever by Armenia, even the lack of objective end state goals regarding the future of Armenia, the region, and Nagorno-Karabakh, just as defense reform is now seriously under question going forward. And what we also see is
Armenia should be the case or model for demonstrating that durable, resilient democracy is an essential prerequisite to security. But given the outcome of the war, given the attack by the authoritarian regimes in Baku and Ankara, this model or demonstration is under threat. And in conclusion, there is no conclusion. This is very much a dynamic, not static process. But I would say that Armenia, as a model of nonviolent, peaceful change and democracy, is very much under threat. Reform in Armenia is deeply imperiled, and we are very much in danger of regress and retreat. And I do think that this only mandates and necessitates greater attention from Washington, from Freedom House, from the European Union, especially given the deafening silence of the West throughout 44 days of unprovoked and unprecedented attack. Finally, to reiterate, the most pressing concern is the dangerous precedent of rewarding aggression by Azerbaijan and Turkey as if there is a military solution to a political conflict. And finally, there is a problem of showing or reinforcing democracy should not be under threat from such authoritarian assault, and we need to double down and reinvest in more resiliency, both internally, but also in terms of the future of regional security and stability. But thank you again to Freedom House for taking the time to focus on a very pivotal time in Armenia's democracy and development. Thank you. Thank you so much, Mr. Kiriakosyan, for your very deep and interesting analysis. And I think we have an amazing group of people. We have really prominent people. The rest of our participants are our leading non-governmental organizations who have been playing a very leading role in promoting human rights and democracy issues in the security sector, in defense, in police, in closed institutions, and also who have spoken a lot about false narratives and disinformation. And with this, I would suggest to make our discussion interactive, not to have a static order of interventions, but to use this magic button, raise hands. Ես կառաջարկի այս կոճակը օգտագործել, raise hand, որը գտնվում է աջ կողմում, ներքևում, եւ մենք ես խոսքը կտրամադրեմ առաջին կամեցողին եւ կհետևենք այդ հերթականությամբ։ Եթե կամեցողներ չգտնվեն, ապա մենք ես ինքս կտրամադրեմ ձեզնից որևէ մեկին։ Ով կկամենա սկսել։ Ես չեմ կարողանում գտնել ձեր ասած կոճակը, ես Ես ձեզ կտրամադրեմ առանց կոճակի։ Խնդրեմ պարոն Սաֆարյան, պարոն Սաֆարյանը, ինչպես նշեցի, Հայաստանի Հանրային խորհրդի անդամն է եւ նա նաեւ ստեղծել է միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտը, նա շատ ակտիվ է այս հարցերում արտահայտվելու կապակցությամբ եւ իր հիմնական շեշտը միշտ ժողովրդավարության եւ անվտանգության կապի եւ դեզինֆորմացիայի հարցերի վրա է։ Խնդրեմ պարոն Սաֆարյան։ Շնորհակալություն, մեկ ճշգրտում մինչև իմ թեզերը ներկայացնեմ, որքան ժամանակ է հատկացվում մեզ։ Գիտեք, քանի որ մենք բավականին մեծ խումբ ենք եւ ժամանակը սահմանափակ է, ես կառաջարկեի, որ 5 րոպեի սահմաններում փորձենք տեղավորվել եւ հնարավոր է, որ հետո կրկին անգամ արտահայտվեք, որպեսզի ավելի ինտերակտիվ լինի։ Խնդրեմ։ Շնորհակալություն սիրելի Տիկին Թաթիկյան, հարգելի Freedom House, հարգելի գործընկերներ, ուրախ եմ բոլորիդ այսպես տեսնելու, շնորհակալություն եմ հայտնում եւ Freedom House-ին եւ Սոսի Թաթիկյանին այս հրաշալի պրոյեկտի կապակցությամբ, շնորհակալ եմ Ռիչարդ, որ
որպես փորձագետ բավականին շատ խնդիրների անդրադարձար եւ դրանք կրկնելու կարիքը չկա։ Ըստ էության սկսեմ նրանից, որ 2015 թվականից եւ որ հիմնադրեցի այս ինստիտուտը, իսկապես իմ ամեն մի դասախոսությունը սկսվում է մի սլայդից, արդյոք ժողովրդավարությունը, անվտանգությունը հակադրելի կոնցեպտներ են, թե դրանք միմյանց փոխարինում են կամ միմյանց հետ նույնական են։ Եվ 5 տարի շարունակ գոնե մեր ետասարդ ուսանողների հետ այդ խնդրի պատասխանը տալիս ենք եւ նոր ենք շարժվում առաջ քաղաքականության հարցերը քննարկելու եւ տարբեր երկրների քաղաքացիներ քննարկելու առումով։ Ցավոք պատերազմը բավականին մեծ հարված հասցրեց այն նաեւ այն աշխատանքին, որը մենք բոլորս իմ գործընկերների հետ միասին արել ենք եւ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը, որը Հայաստանի Հանրապետության ճնշող մեծամասնության երազանքներ, սպասումներ, հենց ժողովրդավարության, ժողովրդավարական կառավարման եւ ժողովրդավարության վրա խարսխված անվտանգություն ունենալու մասին էր։ Բայց ժողովրդավարությունը ցավոք սրտի մնաց անպաշտպան եւ անպաշտպան մնաց եւ ներքին դերակատարների առումով եւ արտաքին դերակատարների առումով։ Իմ գործընկերը խոսեց արդեն Ռիչարդը խոսեց դրա մասին եւ ես պիտի սկսեմ թերևս նրանից, որ ժողովրդավարությունը հանուն արդարության վտանգված էր դեռ նախորդ տասնամյակներում, երբ ընկալում կար, որ քանի դեռ մենք ունենք չլուծված հակամարտություն եւ պատերազմի սպառնալիք, մեզ կատարյալ ժողովրդավարություն պետք չէ, դա վտանգավոր է։ Դա եղել է առանցքային անգամ, ես կասեի, պետական որոշումների ընդունման մակարդակում, կլիներ դա այլընտրանքային ծառայության մասին օրենքի քննարկումների բացահայտ հայտարարվում էր, կլիներ դա ուրեմն զինված ուժերի մեջ քաղաքացիական կոմպոնենտի ավելացման հարցերը։ Այս բոլոր զրույցների ժամանակ անպակաս է եղել, որ գիտեք, եկեք հրաժարվենք կատարյալ ժողովրդավարությունից, որովհետև դա մեր համար չէ եւ դա պատերազմող երկրի համար չէ։ Մենք ավելի խորացանք, որ հանուն անվտանգության կարելի է նույնիսկ ասենք օրինակ սահմանափակել ինքնիշխանություն, սահմանափակել անկախություն եւ դա պայմանավորել կրկին բարձր մակարդակով հանուն անվտանգության։ 2018 թվականի հեղափոխությունը այն մեծ շանսն էր, որը պիտի բերեր այս ոչ միայն կոնցեպտների իրական դերի եւ նշանակության հստակեցմանը, որ առանց ժողովրդավարության ամենակատարյալ անվտանգությունը այնուամենայնիվ Հայաստանը կարող է ունենալ ժողովրդավարության հենքի վրա, բայց ցավալիորեն երբ ասացի, որ ժողովրդավարությունը անպաշտպան մնաց ներսից, այս ամենը ինստիտուցիոնալացման մակարդակում թերևս մսխվեց, վատնվեց, այո, նաև շարժությունների կողմից, ովքեր պարտավոր էին հենց առաջին խնդիրը լուծել հանրային հաղորդակցության եւ ժողովրդավարության պաշտպանության կատարյալ մեխանիզմներ ստեղծելու տեսքով։ Եվ առավել եւս տեսանելի էր բոլորիս համար, որ ժողովրդավարական հեղափոխությունը 2018-ի արդեն իսկ թիրախ է հենց հեղափոխության հաղթանակի հաջորդ պահին այն ուժերի կողմից, ովքեր տուժում են այդ հեղափոխությունից եւ ովքեր թիրախի տակ են վերցնելու ժողովրդավարությունը։ Սա իշխանությունների մասով լրջագույն բացթողումներ, անհետևողականությունը, չգիտակցումը այս ամեն ինչի եւ որի արդյունքում ցավալիորեն չլուծվեցին տեղեկատվական անվտանգության, լրատվական դաշտի կարգավորման եւ այլ խնդիրներ եւ մեր հասարակությունը իր դիմադրողականությամբ, ինչպես նաեւ այս դաշտի կարգավորումները կարծեք թե մնացին 19-րդ դարի մակարդակում կամ 20-րդ դարի մակարդակում, մինչդեռ մարտահրավերները եւ հարթությունները եւ տարածությունները ամենևին այն չէին, ինչ մենք ունեինք 20-րդ դարի սկզբին։ Ես անկեղծ ասած ապատեղեկատվության առաջին կործանարար եւ վտանգավոր ուրեմն պոտենցիալը զգացել եմ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ ինքս ֆիքսեցի բազում կեղծ էջեր, այսպես ասած բլոգային հարթակներ, որոնք
իմ համար շատ տեսանելիորեն պիտի խաղային այն դերը, ինչ դեր որ խաղացին 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմի ժամանակ եւ դրան ավելացած նոր հարթակներ տելեգրամյան անհայտ ծագման, ֆեյսբուքյան անհայտ ծագման էջեր, որոնք ակնհայտորեն սկսեցին պղտորել։ Այո, պետությունը ինքը շատ լուրջ սայթաքեց հանրային հաղորդակցության հարցում եւ պատերազմից անմիջապես հետո հասարակության հավատը եւ վստահությունը պետական հաղորդակցության, հանրային հաղորդակցության առումով սարսափելի ցածր վիճակում էր։ Եվ սրանից օգտվեցին նաև այն ուրեմն սուբյեկտները, որոնք արդեն նկատելի էին դեռևս 2016 թվականից եւ որոնց շարքերը համալրվեցին 2018 թվականին արդեն իդեմս ժողովրդավարությունը թիրախի տակ վերցրած խմբերի կողմից հաճախ հանուն արդարության իրենց ներկայացնելով իրավապաշտպան կազմակերպություններ, ուրեմն անհայտ խմբագրությամբ, անհայտ գրասենյակով, անհայտ լրագրողական աշխատակազմով, անհայտ ֆինանսավորմամբ լրատվական այսպես գործակալությունների տեսքով արդյունքում մենք ունեցանք բավականին վտանգավոր իրավիճակ, դրան էլ գումարած հանրային դիսկուրսը, որը կրկին հրապարակ էր բերել հարցը, արդյոք մեզ պետք է անվտանգություն, թե ժողովրդավարություն։ Եվ այստեղ այո Ռիչարդը խոսեց մանրամասն, ժողովրդավարությունն նաև լքված մնաց միջազգայինորեն, որովհետև այո 2018 թվականին աշխարհում դեմոկրատիայի ռեգրեսիվ պայմաններում դեմոկրատական պորտկում ցուցաբերած այս փոքրիկ երկիրը կատարելապես անպաշտպան մնաց ոչ միայն այն երկրների կողմից, որոնք երբևիցե չեն կարևորել ժողովրդավարությունը, որոնց անվտանգային համակարգը երբեք հենված չի եղել, խարսված չի եղել ժողովրդավարության վրա, այլ նաև այն պետությունների կողմից, որոնց հետ Հայաստանը ուներ շատ բարձրագոչ համաձայնություններ եւ պարտավորություններ միջազգային կառույցներում եւ որոնք վերաբերում էին ժողովրդավարությանը։ Դերևս ես երեք հիշել եմ օրինակ Եվրոմիության եւ Հայաստանի միջև ստորագրված ուրեմն համապարփակ եւ խոր գործընկերության պայմանագիրը, որի քաղաքական մասում եթե տեսնենք սկսած միջազգային տերորիզմի դեմ պայքարից վերջացրած ժողովրդավարության ու քաղաքական այլ արժեքների հռչակման առումով Հայաստանում ստորագրված պարտավորություններ, երկկողմ պարտավորություններ, բայց երբ տեսնում ես, որ այս փոքրիկ երկրի հետ եւ այս փոքրիկ երկրին Արցախի հետ միասին պատերազմի հայտարարել երկու ավտոկրատ երկիր, որոնք ժողովրդավարության առումով հետընթացներ են գրանցել, երբ տեսնում ես, որ այդ պատերազմում ներգրաված են եղել երկու եւ ավելի երկրներ, դեմս Թուրքիայի, թուրքական հրամանատարության, երբ տեսնում ես, որ ներգրաված են եղել ահաբեկիչներ, վարձկան Սիրիայից բերված եւ պակիստանյան խմբավորումներ, եւ բացում ես Հայաստան, Եվրոմիություն, նույն ուրեմն սեպայի համաձայնագիրը, տեսնում ես, թե ինչպիսի բարձրագոչ ուրեմն պարտավորություններ ունենք միջազգային տերորիզմի դեմ պայքարի եւ այլ հարցերում, հասկանում ես, որ այդ ամբողջը ցավոք սրտի Հայաստանի համար ընդամենը թուղթ է եւ դա երբեք ոչ միայն իրականություն չէ, այլ նաեւ ցավոք իր միջազգային անվտանգության այլ թեկուզ եւ երաշխիքների համակարգում էլ ընդհանրապես շեշտված չէ։ Նույնը վերաբերվում է ըստ էության Եվրոպայի խորհրդում ստանձնած պարտավորություններին եւ Հայաստանի եւ Ադրբեջանի, որոնք 2011 թվականին ուրեմն 2001 թվականին ստանձնել են այդ հեղինակավոր մարդու իրավունքների գերակայություն հռչակած այդ կազմակերպությունում կոնֆլիկտները խաղաղ եղանակով լուծելու, քաղաքական եղանակով լուծելու պարտավորությունը, ուժի սպառնալիքին չդիմելու ուրեմն պարտավորությունը, սկզբունքներ, որոնք այդ նույն երկու երկրները ստանձնել են 91-92 թվականներին ՄԱԿ-ին, ԵԱՀԿ-ին անդամակցելու առումով եւ ահա մի ամբողջ աշխարհ, որը պայքարում է գլոբալ տերորիզմի դեմ, որը տերորիզմը հայտարարում է գլոբալ մարտահրավեր, որը ժողովրդավարության համար ողջունում է այդ ճանապարհը որդեգրած երկրներին, մի ամբողջ աշխարհի համար Արցախյան վերջին պատերազմը մնում է շատ սահմանափակ թատերաբեմում, սահմանափակված հումանիտար աղետ, ընդամենը էթնիկ մի խմբավորման
մի խմբի համար, հայության համար, որին սպառնում է ցեղասպանության հերթական վտանգը։ Ահա եւ սա է պատճառը նաեւ, որ լրջագույնս խարխլված է իսկապես հայկական ընկալումներում ժողովրդավարության իրական լինելու հարցը ընդհանրապես ցավալիորեն այն պատճառով, որ ոչ միայն հայասարակությունը չկարողացավ այդպես էլ լիարժեք ճաշակել ժողովրդավարությունը իր ողջ բերկրանքով, այլ ժողովրդավարությունը նույնացվեց քաոսի, ժողովրդավարությունը նույնացվեց անարխիայի, ժողովրդավարությունը նույնացվեց ուրեմն ամենաթողության, ժողովրդավարությունը նույնացվեց խոսքի ատելությունը ժողովրդավարության հետ նույնացնելու, ժողովրդավարությունը թիրախ դարձրած կազմակերպություններին քաղաքացիական հասարակություն համարելու եւ այլ արատավոր դրսևորումների հետ։ Այժմ այո ամենևին աշխարհից խորովելու եւ փակվելու ժամանակը չէ, Քաբլիցի, այս ամբողջը դրա մասին չէ, որքան էլ սա ցավալի լինի հայ հասարակության համար, երբ մենք դիտում ենք ընդհանրապես մարդու իրավունքների նկատմամբ միջազգային նույն կառույցների հետևականությունը կլինի գերիների հարցը, կլինի պատերազմի սանձազերծման հարցը, կլինի պատերազմում տերորիստներ ներգրավելու հարցը, կլինի պատերազմում երրորդ երկրներ ներգրավելու հարցը, կլինի էթնիկ զտման փաստը Շուշիում կամ Հադրութում, թե որ կամ գերիների այսպես ասած խաղակարտի շահարկումը ավտորիտար բռնապետի կողմից, միևնույնն է միայն եւ միայն հայ հասարակության շահերի համար անշուշտ չպիտի թույլ տանք ես եւ իմ հրաշալի գործընկերները, որպեսզի ժողովրդավարությունը հակադրվի անվտանգությանը եւ այս առումով կրկին պիտի անել այն քայլերը, որոնցում ուշացել ենք, այո, սկսենք հանրային հաղորդակցության ռազմավարության մշակումից, որպեսզի պետությունը չուշանա, որպեսզի պետությունը այսպես ասած լավատեսական նոտաները այնքան չչարաշահի, ինչպես օրինակ պատերազմի շրջանում, որ արդյունքում ըստ էության դրանից տուժի բոլոր տեսակի ինստիտուտների նկատմամբ վստահությունը, բայց նաև պիտի հասկանալ, որ այս ապատեղեկատվության դեմ պայքարը պետք է լինի նաև անողոք, ես ցավով պիտի արձանագրեմ, որ նույնիսկ մինչև պատերազմը ամենայն դեպս կարծում եմ գործընկերների համար շատ նկատելի է եղել, թե ինչպես հայաստանյան որոշ քաղաքասարակության խմբեր, ես քաղաքասարակությունը պիտի վերցնեմ ճակերտների մեջ, որովհետև իմ ընկալումներում քաղաքացիական հասարակություն կոչվում է այն հասարակությունը, որի հիմքում քաղաքացիական որևէ իրավունքն է, իսկ քաղաքացիական իրավունքները մերժող խմբերը չեն կարող լինել քաղաքացիական ուրեմն հասարակության խմբեր, այդ նույն խմբերը բացարձականացնելով անարխիան եւ դա նույնացնելով ուրեմն խոսքի ազատության, տեղեկությունների ազատության, տարածման ազատության եւ այլնի հետ ցավալիորեն լրջորեն վտանգեցին եւ այդ պարարտ հողը լավ ջրեցին հանուն արդարության որոշ մասնագիտական խմբավորումներ Հայաստանում նույնպես սկսեցին այդ իրավունքները պաշտպանել իբրև թե դրանք շատ նորմալ քաղաքացիական հասարակության իրավունքներ են, այն դեպքում կրկնում եմ անառարկելի է, որ այդ խմբերը իրենք հենց թիրախում քաղաքացիական հասարակությանն են դրել, հենց թիրախում ժողովրդավարությունն են դրել եւ թիրախում քաղաքացիական իրավունքներն են դրել եւ ազատությունները եւ այս առումով պայքարը պետք է շատ նաեւ կտրուկ լինի, որովհետեւ հանրության անվտանգությունը տվյալ պարագայում ոչ պակաս արժեք է, որքան ես չեմ ասի անհատ մարդու իրավունքը, այդպիսի հակադրություն կյանքում չեմ արել եւ չեմ անի։ Մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունը կարող են սահմանափակվել միայն օրենքով եւ միայն սահմանադրությամբ նախատեսված դեպքերում, երբ արտակարգ դրությունը, երբ ռազմական դրություն է, խոսքը այն սահմանափակումների մասին չէ, այլ նրանց, երբ իսկապես մենք կարող ենք թույլ տալ երկրորդ սխալը եւ քաղաքացիական հասարակություն անվանել քաղաքացիական հասարակության դեմ պայքարող խմբերին, քաղաքացիական իրավունքները մերժող, ժողովրդավարության հիմնարար սկզբունքները մերժող խմբերին անվանել ժողովրդավարական process-ի մասնակից, ապա նույն ձևով չենք կարող այնուամենայնիվ եկեք խոստովանենք լրատվության տակ տեղավորել այն կասկածելի խմբերին, որոնց ֆինանսավորումը հայտնի չէ, որոնք շատ հաճախ գործում են Հայաստանի դրսից,
ակնհայտորեն զուտ հիբրիդային պատերազմի տրամաբանության շրջանակներում Հայաստանի ներսում քաոս ստեղծելու եւ ապատրակատվությունը խորացնելու եւ նաեւ պետական ինստիտուտների նկատմամբ վստահությունը խարխլելու ուղղությամբ եւ հետեւաբար այո ես միգուցե չհամաձայնեմ այսօր ազգային ժողովում քննարկման դրված նախագծի ուրեմն լուծման եղանակներին, բայց խնդրի դրվածքին չհամաձայնել չեմ կարող եւ չեմ կարող, որովհետեւ նույն ինքս ավարտեմ թերևս մի բանով, այս պահին դատարանում ունեմ 3-ից 4 գործեր, որոնցից առնվազն 3-ը վերաբերում են իմ վերաբերյալ եւ որպես հանրային դեմք եւ որպես անձ որոշակի ազդեցություն ունեցող վերաբերում են հենց ապատրակատվությանը, իմ ընտանիքի մասին, իմ մասին, ըստ որում ես ասեմ ինչու է դրանք 3-ը, դրանք կարող են ավելի շատ լինել, բայց ինքներդ եք հասկանում, որ շատ դեպքերում պատասխանող կողմին գտնելը անհնար է, որովհետև դրանք fake են, որովհետև դրանք Հայաստանի սահմաններից դուրս են, որովհետև Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կարողությունները չափազանց ցածր են եւ ես դրանում համոզվել եմ ոչ միայն իմ վերաբերյալ գործերով, այլ նաեւ մեզ դիմաց բազմաթիվ գործերով եւ հետեւաբար այս կտրվածքով հանրությունը նույնպես պաշտպանության կարիք ունի, նման անհասցե, անանուն եւ նաեւ հանրության շրջանում գրգիռները հատկապես այսպիսի զգայուն իրավիճակներում մեծ ալեկոծումներ առաջացնելու ուրեմն ունակ այդ ալիքների տարածումը Հայաստանում առնվազն վերահսկելու եւ սահմանափակելու առումներով չհամարեք սա ուղղակի խոսքի ազատության կամ տեղեկությունների տարածման ազատության սահմանափակման դիրքորոշում ես եթե այդպես ընկալվի ապա պիտի ասեմ որ կամ ես եմ վաճառադրել այնինչ ես ասում եմ կամ վատ է ընկալվել այնինչ ասում եմ բայց ներեցեք ժողովրդավարությունը նաև ամենաթողությունը չէ ժողովրդավարության տակ ավտորիտարիզմի հանուն ավտորիտարիզմի պայքարը հանդուրժելը չէ ժողովրդավարությունը դրա անվան տակ պետականության ինստիտուտների եւ պետականությունը ինքնին վտանգի տակ դնելը չէ ի վերջո սրանք հենց անվտանգության օբյեկտներ են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարության համաձայն հետեւաբար հենց հանուն այդ արժեքների հենց հանուն սահմանադրական կարգի հիմքը կազմող մարդու իրավունքների պաշտպանության ժողովրդավարության պաշտպանության այո պիտի ժողովրդավարությունը պաշտպանվի այդպիսի հնարավոր հարձակումներից այն խմբերի կողմից, որոնց թիրախը ամենևին ժողովրդավարական գործընթացի մաս կազմել չէ, այլ ժողովրդավարությունը տապալելն է։ Շնորհակալ եմ, մինչև մյուս հատվածը, երբ կտրամադրեք կամ ընդհանրապես չեք տրամադրի։ Շնորհակալություն բոլորիդ։ Շնորհակալություն պարոն Սաֆարյան, ձեր շատ հետաքրքիր ելույթի համար։ Նորմալ պայմաններում մենք այս միջոցառումը կանեինք իսկ իրականում ոչ վիրտուալ կանեինք հաճելի սուրճի ընդմիջումով, խմորեղենով եւ առնվազն կեսօր կնվիրեինք այդ միջոցառմանը եւ նաեւ կշփվեինք միմյանց հետ։ Ցավոք Zoom-ի աշխարհում մենք ունեինք 2 ժամ եւ հիմա մեզ մնացել է 48 րոպե եւ դրա համար էլ ես կխնդրեմ մեր հաջորդ մասնակիցներին փորձել հնարավորինչափ համառոտ, եթե հնարավոր է մնալ 5 րոպեի սահմաններում, որպեսզի բոլորին տրվի խոսելու հնարավորություն եւ վերջում ամփոփման եւ եզրակացությունների հնարավորություն, քանի որ ես գտնում եմ, որ պարզապես քննարկումը այդքան շատ արդյունք չի տա, եթե մենք վերջում չշարադրենք որոշակի եզրակացություններ եւ ինչու ոչ հնարավոր է, որ այն կիսենք համապատասխան կազմակերպությունների, պետական մարմինների քաղաքացիական հասարակության հետ։ Հաջորդը խոսքը խնդրել է Արթուր Սաքունցը, պարոն Արթուր Սաքունցը Հելսինկի քաղաքացիների ասամբլեայի Վանաձորի գրասենյակի տնօրենն է, նա շատ մեծ ջատագովն է, ինչպես նաև պարոն Էդգար Խաչատրյանը եւ տիկին Ժաննա Ալեքսանյանը, ովքեր նույնպես մեր մասնակիցներն են, նրանք տարիներով ջատագովել են բանակում մարդու իրավունքների հարցերը, բանակի եւ այլ անվտանգության կառույցների հանդեպ քաղաքացիական վերահսկողության շատ կարևոր հարցերը եւ երբեմն թերևս նույնիսկ մեղադրվել են, որ իրենք այդ հարցերը բարձրաձայնելով միգուցե
վտանգում են անվտանգությունը եւ ես շատ կուզենայի, որ մենք լսենք նրանց տեսակետները այս հարցի հետ կապված։ Խնդրեմ, պարոն Սաքունց։ Շնորհակալություն Սոսի, շնորհակալություն Freedom House-ին այս իրապես խիստ արդիական թեմայով քննարկում կազմակերպելու համար եւ կարծում եմ, որ իհարկե մեկ քննարկումը բավարար չի լինելու, հատկապես այս սահմանափակ ժամկետում թեման ամբողջությամբ ներկայացնելու եւ երևի թե իմաստ ունի այս թեմայով շարունակական քննարկումներ առանձին, ուրեմն ենթաթեմաների ուղղությամբ, դա խիստ անհրաժեշտ է։ Ես ներկայացնում եմ մի կազմակերպություն, որը երկար տարիներ գործընկերություն հանուն բաց հասարակության շրջանակներում, որը հիմնվել է բաց հասարակության հիմնադրամների մասնակցությամբ եւ աջակցությամբ, գործել է Հայաստանում հաշվետու եւ թափանցիկ կառավարման, իրավունքի գերակայության սկզբունքի ձևավորման, ժողովրդավարական ինստիտուտների հզորացման նպատակով եւ ուղղությամբ։ Ես պետք է մի քանի կարևոր թեզեր արձանագրեմ, որպեսզի հասկանալի լինի ասելիքս։ Առաջին, Հայաստանում երբևէ անվտանգությունը չի ձևավորված եղել եւ չի իրականացվել ժողովրդավարական սկզբունքների եւ արժեքների վրա։ Եվ այս առումով չունենք համեմատելու մեր փորձից ելնելով որևէ այլ հնարավորություն, քան այն, որ ունեցել ենք իդեպ անկախությունից հետո ունենալով կոնֆլիկտը Ղարաբաղյան առաջի պատերազմի, այդ խնդիրը լուծվել է հետխորհրդային անմիջական ժամանակահատվածի ինստիտուտների, անունը փոխվել է իհարկե, Գերագույն խորհուրդը իհարկե հետո փոխվեց, եւ մենք ժամանակ չենք ունեցել եւ հնարավորություն չենք ունեցել ժողովրդավարական ինստիտուտները եւ հատկապես մշակույթը ձևավորելու։ Մի այսպիսի խտացված գնահատական, որ ինչու՞մ է տարբերությունը, ասենք, Հայաստանի եւ Բելարուսի միջև եղել մինչև 2018 թվականի հեղափոխությունը, որ Բելարուսը Եվրոպայի խորհրդի անդամ չէ, մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք, կամ ինչու՞մ է տարբերությունը Եվրոպայի խորհրդի համար այնպիսի պետությունների անդամությունից, ինչպիսին Ռուսաստանի Դաշնությունն է, իր պուտինյան ավտորիտար ռեժիմը, որի մասին փորձագետները համառորեն լռության են մատնում այդ ռեժիմի ուղղակի նեգատիվ ազդեցությունը Հայաստանում ժողովրդավարական զարգացումների եւ անվտանգության որպես հիմնական երաշխավորի հանդես եկողի, որը երկար տարիներ այդպեսին հանդես եկավ, կամ Ադրբեջանի Իլխամ Ալիևի ավտորիտար ռեժիմի, կամ Թուրքիայի Էրդողանի ավտորիտար ռեժիմի, դրանք նույնպես Եվրոպայի խորհրդի անդամ պետություններ են։ Սա պատահական չեմ նշում, որովհետեւ մենք անկախությունից հետո նույնիսկ կրկնում ունեցանք անվտանգության այնպիսի մարտահրավերներ, որոնց կանխումը կամ որոնց լուծումները գտանք հետխորհրդային ժամանակահատվածում խորհրդային մեխանիզմներով։ Հիշեցնեմ մեր իմ գործընկերներին հայտնի ընտրությունները 95-96 թվականի, 98-99 թվականի, հայտնի տերորիստական ահաբեկչական գործողությունը պարլամենտի, 2003 թվականի հայտնի ուրեմն եւ ընդհանրապես բոլոր ընտրությունները։ Եզակի հնարավորությունը, որը կար ժողովրդավարական ինստիտուտ վերականգնման եւ իրավական պետության վերականգնման ըստ էության, որը ինչ վերականգ նոր ձևավորելու, դա Թավշյա հեղափոխությունն էր։ Թավշյա հեղափոխությունը, որ առաջի անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հայտ ներկայացրեցին ինքնուրույն պահանջ ներկայացրեցին ժողովրդավարության եւ իրավական պետության զարգացման։ Եվ ցավոք սրտի ներկայ իշխանությունը բացառիկ ապաշնորհ եղան այդ վստահության քվեն արդյունավետ օգտագործելու առումով։ Մենք այն կազմակերպությունների թվում ենք, ինչպես արդեն նշեցի, որոնք եթե թիրախավորվում էին մինչև հեղափոխությունը, հասկանալի էր։ Կար ավտորիտար կառավարում, անպատժելի կառավարում, մարդու իրավունքների խախտման տեսակետից, համակարգային կոռուպցիայի, ուրեմն կառավարում, եւ դրա դեմ շարունակական պայքարողներս բնականաբար պետք է թիրախավորվեինք։ Հեղափոխությունից հետո, երբ որ արդեն թիրախավորվեցինք, արդեն այդ իմ նշած
անպատժելի կառավարման ներկայացուցիչների կողմից, որոնք արդեն իշխանություն չունեին։ Դերերից շատ հետաքրքիր բան։ Հանձինս մեզ, որպես սորոսականների, սկսեցին թիրախավորել այն ուժերը, այն կառույցները, որոնք տարիներ շարունակ հանդես են գալիս մարդու իրավունքների պաշտպանության դիրքերից։ Եվ այդ ամենը տեղի է ունենում բացառիկ լռության պայմաններում, թե իշխանության, թե շատ հասարակական կառույցների եւ այն կառույցների, որոնք պետք է, ես համաձայն եմ պարոն Սաֆարյանի հետ, որ չի կարող հակաժողովրդավարական մարդու իրավունքների դեմ հանդես եկող ուժերի կողմից ոտնձգությունները լռության մատնեն, որտեղ դա հենց խոչընդոտեց եւ բավական ուրեմն բացասական ազդեցություն ունեցավ Թավշյա հեղափոխությունից հետո մարդու իրավունքների ժողովրդավարական ինստիտուտների վերականգնման կամ դրանց հիմքով պետական ինստիտուտների վերակառուցման կամ վերստեղծման համար։ Եվ այստեղ լռությունը ներկաները շատ լավ տեղյակ են այդ ամեն ինչը։ Եվ որ չենք ստանում, պատահական չէ, որ նոյեմբերի 9-10-ի գիշերը, բացի այն, որ հարձակում տեղ ունեցավ ազգային ժողովի եւ կառավարության շենքի նկատմամբ, հարձակում տեղ ունեցավ բաց հասարակության հիմնադրամի գրասենյակի նկատմամբ, որը ուղղակի զարմանալի լռության մատնեց նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանի կողմից, պարոն Թաթոյանն այստեղ է, որը պետք էր անպայման ուրեմն գնահատականի արժանանալ։ Եվ այս առումով, այո, այս հարցը իրապես արձիական է, որ մենք չկարողացանք նույնիսկ Թավշյա հեղափոխությունից հետո մարդու իրավունքների եւ ժողովրդավարության արժեքները որպես պետության ինստիտուտների վերականգնման կամ վերահաստատման, վերակազմավորման, արմատական փոփոխության ենթարկելու տեսակետից հիմքում դնել, եւ սա թիվ 1 պատասխանատուն իհարկե նորից եմ կրկնում իշխանությունն է, գործող իշխանությունը, որը այնպես ամոթխած եւ այնպես վախվխորած էր, որ հանկարծ սորոսական պիտտակը իրան էլ չկպցնի։ Ես դեպ ասեմ, եթե իշխանությունը լիներ սորոսական, ես ձեզ վստահաբար ասում եմ, որ մենք ունենանք բոլորին այլ կարգավիճակում, երբ որ կհամոզվենք, թե ինչպիսին է իրապես ժողովրդավարական եւ իրավական պետության նշանակությունը որպես անվտանգության երաշխիքներ եւ այն արկածախնդրությունը, որը տեղի ունեցավ, չէր լինի։ Մյուս կողմից իհարկե նկատի ունեմ, որ ջանքերը խաղաղության ուղղությամբ եւ խաղաղ կարգավորման ուղղությամբ ոչ միայն ռազմական, այլ նաեւ դիվանագիտական եւ միջազգային համագործակցությամբ կլիներ շատ ավելի արդյունավետ կանխելու համար այն պատուհասը, որը ունեցանք մենք սեպտեմբերի 27-ին։ Բայց այս ամենով հանդերձ կա մյուս պատասխանատվությունը եւ այստեղ ուզում եմ անպայման դարձնել շեշտեմ, իմ գործընկերները դրան ուշադրություն դարձրեցին։ Հայաստանում ավտորիտար ռեժիմ ունեցողները հաղթեցին ժողովրդավարության ճանապարհ ընտրած պետությանը։ Սա փաստ է։ Սա դժվարացնում է մեր իրավիճակը եւ սրանում ուղղակի պատասխանատվությունն են հենց նույն Freedom House-ը օրինակի համար։ Եվ իդեպ ասեմ, որ Freedom House-ը միակ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունն է, որը իր տարեկան զեկույցներում գնահատում է նաեւ չճանաչված պետություններում ազատությունների վիճակը։ Տվյալ դեպքում նաեւ Լեռնային Ղարաբաղի։ Եվ ես մենք չենք տեսնում Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ այդ նույնիսկ կրկնում Freedom House-ի կողմից սկզբունքային մոտեցումը պատերազմի սանձազերծողների նկատմամբ։ Կներեք, մենք որպես արգումենտներ մեր հնարավոր միջազգային գործընկերների կորցնում ենք։ Եվ դրա համար պատահական չէ, ասում եմ, դե գիտեք ոնց է, ձեր գործընկերները միջազգային, իսկ իր մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարական հաստատությունների զարգացումը փակ ռեժիմներով չի կարող լինել։ Դա կարող է լինել միայն միջազգային համագործակցության տեսակետից։ Եվ երբ որ մեր միջազգային գործընկերները լռության են մատնում նման մարտահրավերը, ապա մեր արգումենտները երկրի ներսում այդ նույն արժեքների պաշտպանության ուղղությամբ բավական նվազում են, եթե չասեմ լուրջ հարվածի տակ են դնում։ Եվ այս առումով իհարկե, ես իհարկե տվյալ դեպքում քննարկումը Freedom House-ի նախաձեռնությամբ եւ նույնիսկ եմ կրկնում, մենք կարևոր է որ այս խոսակցությունն ունենա։ Նույնը վերաբերում է Եվրոպայի խորհրդին։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը բացարձակապես ոչ մի ուրեմն արձագանք չտվեց։ Չնայած մեր բազմաթիվ ուրեմն հղումներին, կոչերին, նամակներին, հայտարարություններին, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը որևէ ուրեմն այդ պատերազմի ժամանակ որևէ մոտեցում չցուցադրեց։
կարող ենք մենք մեղադրել մեզ նկատի ունեմ իշխանություններին, որը իրապես պատշաճ ջանքեր չգործադրեց ժողովրդավարության եւ մարդու իրավունքների արժեքների հիման վրա գործող ստեղծված եւ գործող միջազգային կառույցների հետ պատշաճ համագործակցություն չձևավորելու առումով միանշանակ, բայց կներեք, երբ որ միջազգային հանրությունը պատշաճ արձագանքում է իրապես եւ պետք է արձագանքի Սիրիայում եւ Իրաքում տեղի ունեցող մարդու իրավունքների զանգվածային խախտումներին եւ պատերազմի կանխման կամ դրա հետևանքների կամ դրա ընթացքին, ապա մենք ակնկալում ենք, որ նման արձագանքները պետք է լինեն այն միջազգային կառույցներից, որին անդամ է հենց հանդիսանում Հայաստանի Հանրապետությունը, անդամ է հանդիսանում Ադրբեջանը, անդամ է հանդիսանում Թուրքիան, անդամ է հանդիսանում Ռուսաստանի Դաշնությունը։ Հասկանում եք, այսինքն, երբ որ մենք տեսնում ենք այս մարդու իրավունքների ժողովրդի դեպ, կարծես թե միջազգային հանրությունը պատշաճ մոռացել է երկրորդ համաշխարհային դասերը։ Միավորված ազգերի կազմակերպության ամենահիմնարար փաստաթուղթը մարդու իրավունքների եւ մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը ստեղծվել է այն գաղափարի վրա, որ այլևս մարդու իրավունքների հետ կապված մարտահրավերները պետության ներսի գործ չեն կարող լինել։ Սա է եղել ամբողջ դասը։ Երբ որ նացիստական Գերմանիայի մարդու իրավունքների զանգվածային խախտումներ էին տեղի ունենում, ազգերի լիգան համարում էր, որ դա պետության ներքին գործն է։ Երբ որ արդեն այդ մարտահրավերը հանձինս նացիստական ռեժիմի հանդիսացավ մարտահրավեր նաև հարևան պետությունների համար, նորի ժամանակ, արդեն ուշ էր եւ այն արհավիրքը, որ ունեցանք։ Սա ինչի համար եմ ասում, որ միջազգային հանրությունը պետք է ամենօրյա եւ սկզբունքային դիրքորոշում դրսեւորի այն պետությունների հանդեպ, որոնցում մարդու իրավունքների շարունակական անպատժելի խախտումներ են տեղի ունենում։ Այն ինչ որ հիմա Ռուսաստանի Դաշնությունում է տեղի ունենում, այն ինչ որ շարունակաբար տեղի ունենում Ադրբեջանում, այն ինչ որ շարունակաբար տեղի ունենում Թուրքիայում։ Եվ երբ որ այդ ավտորիտար, արդեն բռնապետական ռեժիմները մնում են անպատիժ, նրանք արդեն վտանգում են ոչ միայն իրենց քաղաքացիների անվտանգությունը եւ կյանքը եւ իրավունքները, այլև վտանգավոր են դառնում այլ հարևան պետությունների քաղաքացիների համար։ Սա է եղել երկրորդ համաշխարհային դասը։ Եվ միջազգային կառույցների անհետևողական այս դիրքորոշումը, որ մենք տեսնում ենք, եւ նաեւ ընտրողական մոտեցումը որոշ դեպքերում հանձինս ընդանենք Ղրիմի թերակղզու անեքսիայի, Ուկրաինայի արևելքում այդ ակնհայտ ագրեսիան, Աբխազիայի եւ Հարավային Օսեթիայի անեքսիան ըստ էության փաստացի, բնականաբար նրանք շարունակում են անպատիժ գործել նաեւ այլ տարածաշրջաններում, ինչպես ասենք Հյուսային Կիպրոսում, ինչպես ասենք թե Լեռնային Ղարաբաղում անպատիժ գործեցին, եւ հիմա Հայաստանում խաղաղության երաշխավորը հանդիսանում է Պուտինյան ռեժիմը։ Ինչ ենք անելու մենք այս պայմաններում։ Հասկանում եք, մենք հիմա մի կողմից ունենք Եվրոմիության հետ համընդհանուր գործողության, համագործակցության պայմանագիրը, որը օրերս ընդունվեց արդեն բոլոր պետությունների կողմից եւ մեր ռեսուրս է, բայց միաժամանակ ունենք անվտանգային այնպիսի համակարգ, որը հավաքական անվտանգության պայմանագիրն է, տոտալիտար բռնապետական ռեժիմների ակումբ, մաքսային միություն կամ Եվրասիական տնտեսական միություն։ Եվ այս հարցը, այո, ճիշտ է, չեմ հիշում ով բարձրացրեց, որ մենք այդ ռազմավարությունը այդպես էլ չունեցանք, որ մեր անվտանգության տնտեսական, էներգետիկ, պետական, իրավական այդ ամբողջ համակարգերը որ ճանապարհով չես կարող միաժամանակ երկու աթոռին նստել։ Եվ այս առումով մեղադրելով մեր թե հին անպատիժ կառավարող, մարդու իրավունքների զանգվածաբար խախտող իշխանություններին եւ ներկա իշխանությունների ամոթխած անսկզբունքային պահվածքով հանդերձ միաժամանակ սա մարտահրավեր է մեզ մարդու իրավունքների պաշտպաններից համար Հայաստանի Հանրապետությունում, չունենալով արդյունավետ համագործակցություն եւ մասնակցություն միջազգային կառույցների։ Եվ մենք մշտապես ենք այդ կարևորել եւ հիմա էլ ենք կարևորում։ Բայց մենք մի բան պետք է իմանանք, որ չի կարող մարդու իրավունքների մարտահրավերները, ժողովրդավարական արժեքների մարտահրավերները լինեն միայն պետության ներշրջանակում եւ ժամանակար ժամանակ այցելությամբ կամ ժամանակար ժամանակ արձագանքելով նման խնդիրներ լուծել, որտեղ դա պահանջում է շարունակական, արդյունավետ, հետևողական եւ սկզբունքային աշխատանք, որի բացակայության պարագայում մարտահրավերները այո մեծանում են։ Եվ մենք հայտնվում ենք այնպիսի իրավիճակներում, որպեսզի հիմա Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ այստեղ մենք իմ կարծիքով պետք է լինենք բացառիկ ազնիվ, ճշմարիտ, ինքներս մեր հետ, որ արձանագրենք հնարավոր է արդյոք հասնել, որպեսզի Հայաստանի
անվտանգությունը հիմնված լինի մարդու իրավունքների ժողովրդավարական ինստիտուտների եւ արժեքների վրա եւ ինչ պետք է անել, երբ որ ունենք դրանց սահմանափակող այնպիսի լուրջ փաստաթղթեր, ինչպիսին երրակոմ հայտարարություններ, եւ այսօր ռազմագերիների հարցով զբաղվում է ոչ թե միջազգային հանրությունը, միջազգային իրավունքի հիման վրա, այլ խաղաղապահ առանց միջազգային իրավունքի մանդատի հիման վրա, այսպես կոչված խաղաղապահ ուժեր մտցրած, հա, պետության ներկայացուցիչը։ Եվ մեր ռազմագերիները կապ չունի Հայաստանի թե ընդհանրապես այս պատերազմի ռազմագերիները պատանդ են օգտագործվում ինչ-ինչ քաղաքական նպատակների հասնելու համար։ Եվ սա հետ կապված արձագանքը նույնպես մենք ակնկալում ենք։ Ես այսքանով կավարտեմ, որպեսզի ձեր ժամանակը շատ չխլեմ եւ իմ գործընկերները նույնպես արտահայտվելու հնարավորություն ունենան, բայց իրապես ողջունում եմ եւ կարեւորում եմ այս քննարկումը եւ կառաջարկեմ, որպեսզի մենք քննարկումներ շարունակենք շիտակ, պարզ, առանց դիվանագիտական որևիցե բառապաշարի, այլ հստակ խնդիրներ արձանագրելով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սաքունց, ես հենց դա էի ուզում նշել, որ ձեր ելույթը ինչպես միշտ ձեզ բնորոշ ուղղագծությամբ եւ առանց դիվանագիտության շեշտադրումների ելույթ էր, շնորհակալություն ձեր անկեղծության համար, եւ հիմա մենք ունենք կես ժամ եւ 3 հրաշալի մասնակից, պարոն Էդգար Խաչատրյանը եւ տիկին Ժաննա Ալեքսանյանը եւ պարոն Արմեն Գրիգորյանը։ Մենք այս ընթացքում կորցրեցինք Դանիել Իոաննիսյանին, որովհետեւ նրան կանչեցին շատ շտապ այլ քննարկման եւ նա չէր կարող չգնալ այդ քննարկմանը, եւ հիմա փորձենք տեղավորվել իհարկե անարդար է, որ առաջին խոսողները միշտ առավելություն են ստանում եւ հնարավորություն են ստանում ավելի երկար խոսել, բայց խնդրում եմ ներող եղեք եւ խնդրում եմ փորձել 5 րոպեի սահմաններում խոսել պարոն Էդգար Խաչատրյանի ձեռքն եմ տեսնում եւ տիկին Ժաննա Ալեքսանյան եւ պարոն Արմեն Գրիգորյան հետո խնդրում եմ նաև դուք անպայման ձեր մտքերը արտահայտեք։ Խնդրեմ Էդգար։ Էդգարը Peace Dialogue կազմակերպության ղեկավարն է եւ ինչպես նշեցի, էլի մարդու իրավունքների հարցերով է զբաղվել, հատկապես բանակում, սակայն նա ունի եւ մի այլ ուղղվածություն նույնպես, նա խաղաղաշինարարությամբ, peace building-ով է զբաղվել տարիներ շարունակ։ Խնդրեմ։ Նախ Ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել հրավերի համար, ոչինչ որ թխված կուսուր չկա։ Իրականում տեսեք, գործընկերները շատ կարևոր հարցերի մասին խոսեցին եւ դժվար է, ընդհանրենք այդ գրեթե ամբողջական պատկերը մենք ստանում ենք պատճառների մասին, թե որն էր պատճառը, որ Հայաստանում այդ հենց հակադրության մեջ են գտնվում մարդու իրավունքները եւ անվտանգության հարցերը, բայց իրականում սա նոր ֆենոմեն չի եւ հայկական ֆենոմեն չի, սովետական հավանաբար անցյալից է դա եկել, հա, եւ գաղտնիք չի, որ դա շատ սովետական մոտեցում է, հա, այդ հակադրումը մարդու իրավունքների եւ անվտանգության Եվ այսօր որպես այդ սովետական տրադիցիաների շարունակող իրավահաջորդ Ռուսաստանը այդ նույն քաղաքականությունը կարծես թե թելադրում է։ Եթե ցանկացած փորձագետի այսօր անգամ, հա, այդ քննարկումների ժամանակ լսես, այդ նույն կոնցեպտը անդադ քննարկվում է, որ տենց է սորոսականները արևմտյան երկրների շահերի սպասարկողները գալիս են, քանդում են մեր այս տարածաշրջանի անվտանգության հիմքերը, խալխլում են անվտանգության հիմքերը, այսինքն սա շատ սովետական սպეციფիկա ունի եւ ռուսական սպეციფիկա ունի եւ դա թաքցնել ինձ թվում է անհնար է եւ ինձ թվում է կարիք էլ չկա եւ այսօր ուղղակի Հայաստանի հավանաբար հա ճակատագիրն է ստացվել այնպես որ այդ ազդեցությունը ռուսական իշխանությունների ամեն դեպքում շատ ուժեղ է հաշվի առնելով այն տարը որ ի վերջո այդ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխիքը փաստացի ինչպես պարոն Սաքունցը նշեց առանց միջազգային մանդատի գործող խաղաղապահ զորքն է որը իրոք
անհասկանալի է եւ անկանխատեսելի է, թե ինչով է զբաղվելու մոտ ժամանակներս։ Եթե մի քիչ ավելի ինտրոսպեկտիվ դարձնենք հայացքը, հա, գործընկերները խոսեցին այդ նախորդ իշխանություններից ժառանգած այդ ֆենոմենի մասին, հա, որ նոր չի, որ հակադրվել են մարդու իրավունքները անվտանգության կոնցեպտի, այդ երկու կոնցեպտներն իրար հետ հակադրվել են, որովհետև ես հիշում եմ, որ դեռ 14, 15, 13 շուտ էլ երբ որ մենք օրինակ պահանջում էինք պաշտպանության նախարարությունից տրամադրել տեղեկություններ ոչ մարտական պայմաններում մահացած զինծառայողների անազգանունների վերաբերյալ, շատ մեծ պատմություն եղավ դատական process-ներ, մինչև հիմա օրինակ մեր գործը գտնվում է մարդու իրավունքների եվրոպական դատարանում եւ մենք սպասում ենք դեռ չի կոմունիկացվել գործը, բավականին երկար ժամանակ սպասում ենք, բայց սա նոր չի, այս երևույթը նոր չի եւ ցավոք սրտի այսօր այդ երևույթը շարունակվում է եւ հավանաբար դրա պատճառ հանդիսանում է նա, որ նոր իշխանությունները որևէ գնահատական չտվեցին այդ անցյալին։ Երևի մեզ մոտ շատ լուրջ խնդիր է, որ մենք չենք քաղում դասեր մեր անցյալից։ Մենք չքաղեցինք դասեր մեր սովետական անցյալից, մենք չքաղեցինք դասեր մեր հետհեղափոխական, նախ մինչև հեղափոխության պատմությունից, մենք դասեր չենք ուզում, հա, տպավորությունս այնպիսին է, որ չենք ուզում դասեր քաղել հետպատերազմյան իրավիճակից, հա, եւ ես տեսնում եմ այդ նույն տենդենսները, հա, նույն process-ները, ինչ որ մենք ունենք մինչև հեղափոխությունը, մինչև պատերազմը, այսօր շարունակվում է, այս անգամ պաշտոնյաների հետ ուրեմն իմ շփումները, օրինակ անվտանգության որում պաշտպանության նախարարության պաշտոնյաների հետ շփումները հուշում են, որ նույն տրամաբանությունն է գործում։ Լրիվ նույն տրամաբանությունն է, ինչ որ ուրեմն նախկին իշխանությունների ժամանակ, ինչ որ պատերազմից առաջ։ Եվ խնդիրը նրանում է այս, որ եթե այդ ինստիտուտները պետական չեն կարողանում ապահովել թե քաղաքացու իրավունքի պաշտպանությունը, թե չեն կարողանում ստեղծել պայմաններ, հա, որպեսզի քաղաքացին իրան պաշտպանված զգա, այդ բացից օգտվելու են, միշտ օգտվելու են կեղծ լուրեր տարածողները, այսինքն եթե օրինակ ձևավորվել է վակուում, օրինակ հասարակ օրինակ, հա, շատ դժվար է այսօր պատկերացնել, թե ինչ կառուցվածք է ունենալու օրինակ հայկական բանակը։ Շատ դժվար է իրականում պատկերացնել, պատերազմից հետո պետք է հասկանանք, որ բավականին լուրջ ռեֆորմներ է սպասվում, բավականին լուրջ փոփոխություններ են սպասվում զինված ուժերում, հիմա կազմակերպում ենք զորակոչ եւ հստակ չի այդ զորակոչի ընթացքում ինչ process-ներ են լինելու արդյոք Լեռնային Ղարաբաղում բանակ, հա, եթե այս չկա, բերեք հասկանանք ու բերեք ընդունենք այն փաստը, որ այդ կեղծ լուրեր ստեղծողները օգտվելու են դրանից, որովհետև արդեն բազմիցս խոսեցինք, որ այսօր այդ իշխանության բացթողումները շատ լավ օգտագործում են նախկին իշխանությունները այդ իշխանական կռվի ընթացքում։ Դա փաստ է, որևէ մեկիս համար գաղտնիք չի, եւ ցանկացած այս նոր իշխանության բացթողում շատ լավ ու շատ գրագետ ձևով օգտագործվում է նրանց կողմից։ Այդ կեղծ լուրերը, որ չգիտես ինչի դուրս բան են անում, հրապարակում են, չգիտեմ, 3-4 ամիս առաջ տեղի ունեցած սահմանում տեղի ունեցած փաստը անընդհատ տենց Facebook-ով տարածում են, իսկ այն մարդը, որ ընդհանրենք, չգիտեմ, էլեմենտար մեդիագրագիտության կարողություններին չի տիրապետում, նրա համար դա 3 կամ այսօր եղած ուրեմն փաստ է։ Եվ սրանով անընդհատ այդ վախի մթնոլորտը, այդ վտանգի մթնոլորտը սրսկվում է հասարակությանը։ Իսկ սա ամենահեշտ մանիպուլյացիայի ձևն է, երբ որ հասարակությունը այդ անվտանգության լուրջ պահանջ է ունենում, իր համար շատ ժամանակ այդ իրավունքը դառնում է երկրորդական։ Մանավանդ խոսեցին գործընկերները նրա մասին, որ այդ մարդու իրավունք, ժողովրդավարություն որպես արժեքներ, հա, դրանց հենքը շատ խալխլվեց, մանավանդ պատերազմի ժամանակ, երբ որ մեզ իրոք անձամբ մոտենում էին, ասում էին, այս չի ձեր մարդու իրավունքները, ուր են ձեր գործընկերները, ուր են ձեր միջազգային գործընկերները, ինչի չեն ձեն հանում, երբ որ այս բաներ է տեղի ունենում։ Սա իրականում բերում է այն իրավիճակի, որ
շատ-շատերը այսօր ուղղակի ասում են մեզ անվտանգությունը ապահովողը օրինակ Պուտինն է, հա, Պուտինյան Ռուսաստանն է, էլ ինչ մարդու իրավունքներ, մենք պետք է հասկանանք, որ մենք ստիպված ենք, հա, ուղղակի մեր ճակատագիրն է ապրել այս տարածաշրջանում եւ չխոսել մարդու իրավունքների մասին, չխոսել ժողովրդավարության մասին, գոնե փորձենք այն ինչ որ ունենք պահենք։ Այս է փիլիսոփայությունը։ Ինչը շատ վտանգավոր է։ Սա մեզ այս մարդու իրավունքների ոլորտում, ժողովրդավարության ոլորտում ուրեմն գործող հասարակության ներկայացուցիչների շատ խոցելի վիճակում է դնում։ Սա էլ չի պատահական, որ անվանում են հասարակության ներկայացուցիչներին սորոսական կամ բան, հա, որովհետև սա էլ մանիպուլյացիայի մի ձև է, որ հասարակությանն ասում այ տեսեք հասարակություն, սրանք այն մարդիկ են, ովքեր որ մեր անվտանգության բանը հիմքն են խալխլում, ովքեր որ կատարում են ինչ որ, չգիտեմ, կառույցների, կազմակերպությունների պատվեր եւ փորձում են մեզ ավելի խոցելի, ավելի թույլ դարձնել։ Մանավանդ հաշվի առնելով դառը իրականությունը, հաշվի առնելով թե ինչ հարևաններ ունենք, հաշվի առնելով թե չգիտեմ, ինչ իրականության, ինչ իրական խնդիրների առջև են կանգնած։ Հիմա եթե խոսենք լուծումների մասին, այսինքն պետք է շատ լուրջ հասկանանք, որ սա կոմպլեքս խնդիր է, այսինքն ինքը կազմված է բազմաթիվ տարերից, մի տարով չի, հա, ընդհանրենք միայն մի ոլորտի ռեֆորմներով կամ չգիտեմ քաղաքացիների մեծագրագիտության դասընթացներով այս խնդիրը չի լուծվի, որովհետև սա լուրջ ինստիտուտների զարգացման կարիք ունի, այսինքն այդ ինստիտուտները, որոնք պետք է ապահովեին թե մարդու իրավունքների պաշտպանությունը, թե ժողովրդավարության հիմքերը ամուր պահեն, այդ ինստիտուտները փաստորեն անառողջ են այսօր։ Թե պատճառները որոնք է, դա էլ երկար խոսելու ուրեմն այլ թեմա է, բայց այդ ինստիտուտները այսօր բավականին անառողջ վիճակում են գտնվում, դրա հետևանքով մենք ունենք ինչ ունենք։ Իրոք, սա լուրջ ռազմավարական մոտեցում է պահանջում եւ ես հասկանում եմ, որ այս մեկ քննարկման ընթացքում մենք չենք գտնի, հա, տենց ունիվերսալ ուրեմն բանաձև, որը կբերի մեզ այս խնդիրների լուծմանը, սա իրականում մեզնից բոլորից, թե մեր միջազգային գործընկերներից, թե մեզնից, հա, հասարակության ներկայացուցիչներից պահանջում է լուրջ ռազմավարական մոտեցում։ Սա ենթադրում է քաղաքականության վերանայում, այսինքն հայ պետության քաղաքականության վերանայում, որովհետև մենք պետք է ինքներս առաջին հերթին հասկանանք, որ այդ բացերը, որ մենք ունենք, որը թույլ է տալիս թե կեղծ լուրերի տարածումը, որը թույլ է տալիս այդ հակադրումը մարդու իրավունքների եւ ուրեմն անվտանգության կոնցեպտի, մենք ինքներս փորձելու ենք նոր քաղաքականությունների մշակման միջոցով, ինչի՞ չէ նաև քաղաքացիներին հզորացնելու միջոցով, որովհետև սա շատ կարևոր տարր է, երբ որ դու ունես մտածող, քննադատորեն մտածող քաղաքացիներ։ Այսինքն սա նաև երևի այդ մեր ռազմավարության, այս մեր մոտեցման հիմքում նաև ընկած է լինելու նոր սերնդին կրթելը, հա։ Այսքանը բավականին հա բարդ խնդիր ենք վերցրել, բարդ թեմա է, բայց կարծում եմ այս մեր քննարկումները շարունակական կդառնան եւ մենք կփորձենք համատեղ ջանքերով ճանապարհներ գտնել այս իրավիճակը շտկելու համար։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն Էդգար ձեր մոտեցումների համար, մանավանդ որ դուք պրակտիկ առաջարկներ արեցիք, որոնք շատ օգտակար կլինեն։ Իհարկե մենք 5 րոպեի մեջ չտեղավորեցինք եւ նույնիսկ 10, այլ 13 ստացվեց։ Արդյունքում մենք ունենք 18 րոպե եւ 2 հրաշալի մասնակից եւ ես կուզենայի խոսքը կտրամադրել տիկին Ժաննա Ալեքսանյանին, ինչպես գիտեք, կանանց դերը անվտանգության քաղաքականության եւ անվտանգության ինստիտուտների բարեփոխումների հարցում անչափ կարևորվում է, անգամ դրա հետ կապված ՄԱԿ-ը ընդունել է 1325 բանաձևը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, եւ ցավոք Հայաստանում շատ քիչ են այնպիսի կանայք, ովքեր այդ ոլորտում առաջատար դեր են խաղում։ Մենք կրկին ունեինք իմ մասնակիցներ, սակայն նրանք գտնվում են Արցախում, Լեռնային Ղարաբաղում, հետեւաբար չկարողացան մասնակցել եւ խնդրեմ տիկին Ալեքսանյան։
mute կոճակը, ձեր ձայնը չենք լսում։ Շնորհակալություն Freedom House-ին այս հնարավորության համար։ Ուզում եմ հիշել 2008 թվականի մարտի 1-յան խաղաղական ընտրություններից հետո Հայաստանում իրավիճակը, ես այս ժամանակ Վաշինգտոն եմ եւ հանդիպում եմ Freedom House կազմակերպությունում, ներկայացնում էի մարդու իրավունքների վիճակը Հայաստանում եւ պետք է ասեմ, որ շատ գանքը ուղղակի անասելի էր, երբ որ լսում ինչ խախտումներ են մարդու իրավունքների Հայաստանում եւ Freedom House-ը այն ժամանակ կազմակերպեց պրեզենտացիա, այսպես ասած, հրավիրեց բազմաթիվ Վաշինգտոնում գործող միջազգային կազմակերպություններ, որպեսզի մենք հնարավորություն ունենայինք պատմել այդ ամենը եւ լսել այդ կազմակերպությունները եւ իրոք բավականին մեծ արձագանք էր եւ ուզում եմ ընդգծել Freedom House-ը այսպիսի արձագանքով հանդես եկել եւ պատերազմի ընթացքում ես շատ ճոքի ասեմ, որ այդ անհավասար պատերազմի ընթացքում մենք բավականին լքված ենք զգում, անարդար էր այդպիսի կուսակցումը Հայաստանի համար միջազգային կազմակերպություններից եւ ուրախ եմ հիմա, որ կա հնարավորություն շփվելու եւ ներկայացնել մեր խնդիրները։ Օմբուդսմենը ներկայացրեց Ալեքսանյան, կներեք ձեզ ընդհատելու համար, ձեր կապը այնքան էլ լավ չի, կարծես թե ձեր ձայնը կտրատվում է, ես ուզում եմ վստահ լինել, որ բոլորը հասկանում են, հատկապես մեր թարգմանչուհի Քրիստինեն կարողանում է թարգմանել։ Ամեն ինչ նորմալ է թարգմանության։ Կապի խնդիր ունենք, միգուցե դուք ձեր մյուս սարքերը անջատեք տանը եղած, որպեսզի կամ միգուցե վիդեոն անջատեք։ Okay։ Լավ, փորձենք, միգուցե վիդեոները անջատենք, կարող է դա ուժեղացնել կապը, որպեսզի հնարավորություն ունենան բոլոր մասնակիցները ձեզ հետևել։ Որովհետև ձայնը կտրատվում է։ Խոսում եմ։ Այո։ Բարձ չի հասկացվում ձեր խոսքը։ Եթե վիդեոն անջատեք, հնարավոր է, որ կապը ուժեղանա եւ լավ։ Կներեք իհարկե, բայց երևի սա է։ Փորձենք։ Ինձ թվում է, որ այստեղից չի։ Ես չեմ լսում խոսքը։ Իսկ մեջ եմ խոսում։ Խոսեմ արդեն։ Խնդրեմ Տիկին Ալեքսանյան։ Այո։ Օմբուդսմենը ամփոփ ներկայացրեց Հայաստանում ժողովրդավարության իրավունքների վիճակը, ասնելով ամեն ոլորտում խախտումների եւ ես մի քանի Ես գիտեք ինչ կառաջարկեմ, ես կառաջարկեմ հիմա Արմենը խոսի, Արմեն Գրիգորյանը, մինչև մեր տեխնիկական խնդիրը լուծվի, միգուցե մի քիչ հետո կներեք իհարկե, բայց ձեր խոսքը չի հասկացվում, դրա համար ես կառաջարկեի, որ դուք Արմենից հետո էլի մենք փորձենք, կներեք Տիկին Ալեքսանյան, խնդրեմ, պարոն Գրիգորյան, Պարոն Գրիգորյանը, ինչպես նշեցի, Center for Policy Research մտակենտրոնի փոխտնօրենն է եւ շատ ակտիվ մասնակցություն ունի ժողովրդավարության եւ դեզինֆորմացիայի վերաբերյալ քննարկումներին եւ նա մեծ փորձ ունի
Արևելյան Եվրոպայի արևելյան գործընկերության շրջանակներում։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն այս հրավերի համար, կներեք մոտս էլ կապը մի փոքր ընդհատումներով էր աշխատում, նորից մի քանի վայրկյան առաջ նորից միացավ, ես կարծես շատ բան արդեն ասվել է, ուղղակի եւ նաեւ քիչ ժամանակ է մնում կփորձեմ կարճ ձևակերպել, ուրեմն մենք նախկին բանախոսները նշել են արդեն, որ մինչ պատերազմ էլ այս հակադրությունը ստեղծվում էր, այն ժամանակ այսպես թե բանակում արկա որոշ խնդիրներ չբարձրաձայնելու եւ այլ խնդիրների հետ կապված եւ մեզ մոտ այսպիսի այդ մտայնությունը արդեն երևի տասնամյակների պատմություն ունի, որ այս կամ այն հարցը չի կարելի բարձրացնել, քանի որ դա անվտանգությանը կսպառնա եւ ինչ որ ժողովրդավարական զարգացման կապված խնդիր, ուրեմն հետաձգվում է լուծումը կամ դա դրվում է այսպես օրակարգից դուրս, մենք դրանով չպետք է զբաղվենք, ժամանակը չի, պատերազմող երկիր ենք ու ինչ որ պահի գալիս ենք մի իրավիճակի, երբ որոշ այդ ուրեմն դերակատարներ հանրային տիրույթում, որոնք հիմա ասենք ընդդիմությունում են հիմնականում, բերում են մի այսպիսի իրավիճակի, որ լինում էր հակադրություն մշտապես եւ այժմ էլ փորձում են պահպանել այդ իրավիճակը կրկին արդեն օգտագործելով այն ինչ տեղի ունեցել պատերազմի ընթացքում ու դրանից հետո այդ մթնոլորտը երբ հնարավոր չէ ինչ որ խնդիրներ լուծելով երկիրը տանել առաջ ժողովրդավարական զարգացման առումով, որպեսզի պլանավորման հորիզոնը մնա կարճաժամկետ, այսպես մենք մշտապես միայն ունենանք գոյատևման խնդիր, ինչ որ կարճաժամկետ հարցեր ուզել, այժմ այս խնդրի կամ այն խնդրի ժամանակը չի, մենք ֆիզիկական գոյության խնդիր ունենք եւ դա եթե չի գնահատվում այսպիսի քաղաքականության սպառնալիքը նաև ներկայումս իշխող ուժի կողմից եւ այն ընկնում է նույն ցիկլի մեջ եւ ուղղակի նախաձեռնող լինելու, պրոակտիվ լինելու փոխարեն դառնում է արձագանքող եւ ընդհանրապես այդ ժողովրդավարության հակառակորդների քարոզչությանն է ինչ որ ձևով պատասխանում, երբեմն նորից ինչ որ Facebook-յան հակաքարոզչությամբ, այսինքն կամ ուղղակի ինչ որ սահմանափակումներ մտցնելով, ինչպես վերջերս որոշ օրինագծեր կան առաջարկված եւ այսինքն դա լավագույն պատասխանը չէ եւ դա հիմնական խնդրի լուծումից մեզ շեղում է նորից ինչ որ կարճաժամկետ այժմեական խնդիրներ ենք լուծում, այն էլ ինչ որ կիսատ ձևով թերևս քանի որ քիչ ժամանակ է մնում այսքանը, բայց վերջում մի փոքր այսպես տոնայնությունը փոխելով նորից ցանկանայի շնորհակալություն հայտնել ոչ միայն կազմակերպիչներին, ընդհանուր առմամբ, այլև պարոն Բեհրենդտին մասնավորապես այդ սկզբում արված այդ ռեմարկի համար, որ tolerating Zoom, դա արդեն իրոք դժվարությամբ ենք դիմանում եւ հուսով ենք, որ պետք է անցում կատարենք այսինքն մեր նորմալ աշխատանքային ռեժիմի եւ դա շուտով հնարավոր կլինի։ Շնորհակալություն։
Շնորհակալություն Արմեն եւ իհարկե կարևոր շեշտադրում էր, որ կարճաժամկետ խնդիրները լուծելու վրա կենտրոնանալը հաճախ երկարաժամկետ նպատակների մեջ հակասության մեջ է մտնում եւ այժմ միգուցե փորձենք կրկին Տիկին Ալեքսանյան լավ կալում է Ես կարճ եւ ժամանակն է շատ կարճ է, ես ուզում եի ասել, որ օմբուդսմենը այն ինչ որ ներկայացրեց ամփոփ իրավիճակ, մարդու իրավունքների իրավիճակը Հայաստանում, դա շարունակում է մնալ այս անլուծելի, այս պատերազմի ամիսանց դեռևս խնդիրները չեն նահանջել Ես եմ հիշում ժամանակներ, որ մարդն այսքան անպաշտպան լինի Հայաստանում, ինչպես այսօր է, ինչպես է պետությունը մեկուսացած մարդուց եւ մարդու իրավունքները մնացել են այսպես անլուծելի եւ մարդիկ մնացել են անպաշտպան։ Ուզում եմ շեշտադրել իրավապաշտպանների այդ Հայաստանի Հանրությունը հիմա պարակտված է եւ այդ պարակտումը անում են ավելի շատ նախկի իշխանությունները եւ fake news-ը եւ այդ ցույցերը որ պատերազմից հետո մարդիկ հոգեբանական վիճակում են սա ազդեցություն է ունենում մենք ենք տեսնում որ մեր իշխանությունները ինչ-որ փոխում են այս հարցերում իրավապաշտպանները կարծես հատուկ գլխավորել են իրավապաշտպաններին որոնք անվտանգության ոլորտի հետ արվում, որոնք այդ իրավունքներն են բարձրացնում, այդ խնդիրներն են բարձրացնում, շատ կարևոր է պարոն Թաթոյանի սահմանային այդ վիճակը մարդկանց անպաշտպան բացարձակապես պահերը եղել են հենց այդ գյուղի սահմանային գյուղի բնակիչները բանակցությունները վարում ուրեմն ադրբեջանական կողմի հետ դրանք հարցեր են որ դու սահման չես ապրում բայց այդ ագնապները ուղղակի այստեղ են քաղաքում եւ այս իրավիճակում շարունակել ասենք անդապահել անդապահել իրավիճակը եւ չես կարողանում հարցերը այնպիսին է, որ պետք է առաջին հերթին գերիների հարցերը, անհետորների հարցերը, որոնք առաջնային են, առաջնահերթ մենք այստեղ քայլերը պետք է սպասենք պետությունից եւ գիտեք առաջարկում ես ծառայություններ ոլորտում աշխատանքի փորձես բայց ձագաներ կան հենց Ստյոպա Սաֆարյանի ասած այդ հաղորդակցության պետական մարմինի հետ շատ դիներ կան եւ ինչպես պետք է արունակվի ինչպես պետք է լուծումներ ստանան որ խնդիրները բազմաթիվ են երկիրը եւս կարծես ինչ-որ ճշմարիտ է ասենք օրինակ գերի հետ կորացնել եւ այլ հարցերը ռուսաստանի միջնորդությամբ է եւ մենք չենք տեսնում ընդվզում ակտիվություն ավելի տարվող շատակ ուղղությամբ Այդքանն եմ ուզում ասել, որովհետև շատ հարցերի մասին արդեն խոսել է եւ անով բավարարվեն ժամանակացնում է գուցե մեկ այլ անգամ ավելի շատ կարողություն ունենանք ներկայացնելու խնդիրները Շնորհակալություն Տիկին Ալեքսանյան, իհարկե ափսոս որ պարոն Գրիգորյանի եւ ձեր ելույթների ժամանակ կապը վատ էր ու բարձ չէր հասկացվում։ Ես հույս ունեմ, որ ընդհանուր իմաստով հնարավոր եղավ հասկանալ հայ մասնակիցների համար եւ թարգմանել մեր ամերիկացի գործընկերների համար, քանի որ ես գիտեմ դուք միշտ շատ կարևոր հարցեր եք բարձրացնում։ Այժմ պարոն Թաթոյանը կուզենար արձագանքել 1-2 խոսքի։ Խնդրեմ պարոն Թաթոյան։ Շնորհակալ եմ, երևի ավելի շատ լրացնեի, ու նաև կարող է ստացվել արձագանքել, բայց ավելի շատ լրացնեի։ Տեսեք,
ճիշտ ասվեց ժողովրդավարության եւ ժողովրդավարության վտանգների մարտահրավերների մասին ես պարոն Կիրակոսյանին եմ ուզում լրացնել, որ այո, հիմա շատ վտանգը մեծ է գայթակղությունը այդ ավտորիտար ռեժիմների հեղինակության բարձրացման, որովհետև մարդիկ ինչ են անում, տեսնում են միջազգային կառույցները իրենց հետ չեն մեղմ ասած, այլ հարցերը լուծվում են ոչ թե միջազգային կառույցների միջամտությամբ մարդու իրավունքների ոլորտի, այլ քաղաքական, ինչ որ X պետություն լուծում է հարցը, բա ուր են միջազգային կառույցները։ Ես գիտեք ինչքան նամակներ եմ գրել, ինչքան ես տիպա տեսա չեն արձագանքում միջազգային կառույցները, դիմել եմ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին, երբևէ առաջին անգամ օմբուդսմանը դիմել այդ քաղաքական մարմնին, բայց ինչի եմ դիմել, որովհետև միջազգային կառույցներից ոչ մի արձագանք չկա, ոչ բանավոր, ոչ գրավոր, ոչ մեկ չի գալիս, օրինակ ինչի մի հատ չեն գալիս Հայաստան։ Գան մի հատ միսիայով իրանց գնան մեր սահմանային բաներում տեսնեն մարդիկ ոնց են մնացել, տիկին Ժաննա Ալեքսանյանը ճիշտ է ասում։ Մենակ են մնացել իրանց խնդիրների հետ։ Մի հատ իրավական հիմնավորումներով բարձրացնում եմ այդ բոլոր հարցերը, օրինակ ես ինքս կամ գերիների հետ կապված հանձնակատարից խոսվեց, մեր գործընկերներից մեկը խոսեց, կներեք ուղղակի չմտաբերեցի, բայց շատ ճիշտ հարց բարձրացրեց, օրինակ ԵԽ հանձնակատարի օրինակով բերեց, ես մի շատ հարգանից եմ վերաբերվում, գիտեք ինչ կա, բայց նույն ՄԱԿ-ի հանձնակատարը ոչ մեկ մի հատ այցելություն չիրականացրեց, օրինակ գնացել են Բաքվի բանտերը մի հատ, բայց Ադրբեջանը պարզ չի, որ կարմիր խաչիները խոչընդոտներ ստեղծում եւ առասարակ այդ միջազգային ռեմեդի կոչվածը իրավունքների պաշտպանության այսօր զրոյական նշանակություն է ձեռք բերել, որովհետեւ չեն պատշաճ միջազգային կառույցները դրան անդրադառնում։ Եվ հետո մի կարևոր մի բան է, որը գիտեք, միջազգային կառույցների մարդու իրավունքների ոլորտի այս պասիվությունը նպաստում է մարդու իրավունքների հեղինակազրկմանը, ժողովրդավարության համակարգի հեղինակազրկմանը եւ այն էլ ռազմական դրության պայմաններում, հələ բացի են, որ հասարակությունում կան որոշ շրջանակներ, որ կարող է օգտվեն, բայց սրանք գայթակղիչ են նաեւ ի վերջո պետության համար։ Դու ինչ ուզում ես արա, ես չեմ անձնավորում, ինստիտուցիոնալ տեսանկյունից ցանկացած պետության համար գայթակղիչ է մեծ սահմանափակումների պայմաններում արտակարգ իրավիճակի հարցերը օգտագործել խնդիրները առաջ տանել։ Իսկ միջազգային կառույցները ինչի համար են, նրա համար են, որ բալանսավորեն։ Շատ ներողություն, ես մարդու իրավունքների պաշտպանն եմ, այսքան բարձրացնում եմ հարցերը, գիտեմ, որ մեր քաղաքացիական հասարակության առանձին գործընկերներ, բայց ին վրա բերեմ։ Երբ ոչ մի արձագանք չկա, տեսանյութը դնում են միջազգային կառույց կազմակերպության ներկայացուցիչի առաջ, ոնց են մորթում հային տեսանյութում թարգմանած ամեն ինչով մի հատ արձագանք չկա քաղաքական նկատառումներից ելնելով։ Բա հետո այդ մարդու աչքերին ես ո՞նց նայեմ մարդու իրավունք պաշտպանեմ։ Գնամ ասեմ մարդու իրավունքների պաշտպանում կա շատ կներես։ Այդ 44 օրը ով էր խոշտանգում ու բան մարդկային վերաբերմունքի արժանացնում եւ միջազգային կառույցներից ոչ մի արձագանք չկա։ Հետեւաբար սա ինստիտուցիոնալ առումով միջազգային կառույցների այս պասիվություն այսպես լռությունը նպաստում է մարդու իրավունքների համակարգի հանդեպ հարգանքի նվազեցմանը, այդ մշակույթի նվազեցմանը եւ հեղինակազրկմանը, այն բոլոր արժեքների, որոնք հենց այդ կառույցները ստեղծել են։ Եվ սա կարևոր է, ես ուզում եի սա հատուկ ընդգծել։ Մյուսը տիկին Ժաննա Ալեքսանյանը ասեց եւ տիկին Թաթիկյանն էլ ասեց բանակի հետ կապված հարցեր ու ժողովրդավարությունը։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ ժողովրդավարությունը եւ զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողությունը դրանք լրացնող իրար ինստիտուտներ են։ Պարզապես պետք է գրագետ աշխատել։ Հանրային հաղորդակցությունը եւ բանակի հանդեպ նաեւ բանակի կառավարման հարցերում հանրությունը նորից էլի պետք է վստահ լինի, որ իր պետությունը իր վրա դրված պոզիտիվ պարտավորությունները կատարում է։ Իսկ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ պետք է վստահ լինի, որ քաղաքացիական վերահսկողության արդյունքները, որ տվեց պետությունը ոչ թե արհամարելու է, պետությունը ոչ թե իրեն թիրախավորելու է, այլ կազմակերպելու է քննարկումներ, բոլոր հարցերը հաշվի է առնելու, սրանով է ձևավորվում փոխադարձ վստահությունը։ Եվ օրինակ բանակում կանանց ներգրավման հետ կապված շատ ներողություն մենք օրինակ այստեղ ունենք ստերեոտիպեր, ճիշտ է։ Մեր մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը այս փոքր ռեսուրսներով մենք 5-6 սերիայով հանրային իրազեկման արշավներ են կարել։ Բանակում կանանց դերի բարձրացման եւ այլն, կանանց իրավունքների բռնությունից պաշտպանության։ Բայց գիտեք ինչ կա, երբ օրինակ պետությունը ինքը հանրային գիտի, որ օրինակ ինքը իրականացնելու է բարեփոխում վաղը այդտեղ ու գիտի, որ հսկայական ծավալի
ստերեոտիպներ կան։ Ոչ մի բան չի անում այս ստերեոտիպները ջարդելու համար։ Հետո բարեփոխումների ժամանակ խնդիրների առաջ է կանգնում։ Իրազեկման բավարար աշխատանքներ չի արել, այդ վակուումը ամբողջը լցվում է ապատեղեկատվությամբ շահարկումներով, բարեփոխումների ժամանակ խնդիրներ անում, վախում է այդ խնդիրներից եւ առաջ չի գնում։ Ստացվում է արդյունքում բարեփոխումներ չարեց, բայց որտեղ խորքային պատճառը, խորքային պատճառը նա է, որ պետությունը հանրային իրազեկումներ չի արել։ Հանրային իրազեկումներն ոչ թե ինքնանպատակ լինեն, այլ պետք է ջարդեն ստերեոտիպերը, ինչի վատ իմաստով հասարակության զարգացումը արգելակող, որովհետև հաճախ այդ ստերեոտիպերը ձևավորվում են գիտելիքի պակասի հետևանքով եւ մարդիկ իրականում օբյեկտիվորեն տեղակ չեն լինում։ Հիմա ինչ կասենք, օրինակ մի ինչ-որ ինստիտուտ է զարգացել X երկրում օրինակ։ Եվ դա շատ լավ կողմեր ունի։ Մենք պետք է բերենք մեր հասարակությանը ցույց տանք այդ լավ կողմերը եւ այո, հաշվի առնելով մեր առանձնահատկությունները, որտեղ մենք անվտանգային լուրջ խնդիրներ ունենք, մենք ինչ ուզում եք արեք, մենք պետք է մեր սեփական առանձնահատկություններով շարժվենք։ Եվ այդ անվտանգային հարցերը դրանով հենց մենք պետք է ցույց տանք, որ անվտանգությունն ու մարդու իրավունքները իրար լրացնող երևույթներ են։ Եվ այդ ապատեղեկատվության խնդիրը, այո, այսօր մենք լուրջ խնդիր ունենք դա հատուկ այսօրվա կարծիքում ես գրել եմ, որ դա իրավաչափ շահն է պետության եւ այսօր ամբողջ աշխարհը, ոչ միայն Հայաստանը, նո այս ժամանակակից տեխնոլոգիաների պատճառով նաեւ ժողովրդավարական հաստատությունները դրանք կանգնած են այս մարտահրավերի առաջ։ Դա խոսքի ազատության մարտահրավեր է նաեւ, որը պետության համար գայթակղություն է մեծ առաջացնում դնել սահմանափակել հարցը։ Դրա համար այստեղ նույնպես պետք է շատ ուշադիր լինել, որ ոչ թե դրվագային փոփոխություններով, իրավիճակային փոփոխություններով գնալ, այլ համակարգային փոփոխություններով։ Անկամ եթե մասնակի փոփոխություն է կատարվում, պետք է մենք տանենք նրան, որ մեր պրակտիկան է, հատկապես պրակտիկան է, չկայացած պայմաններում մենք խնդիրներ չառաջացնենք։ Մի բան է ուզում ասել, պարոն Սաքունցը մի հարցի անդրադարձավ։ Պարոն Սաքունց, նոյեմբերի 9-ին այդ ժամանակ չկար ինֆորմացիա, հատուկ ստուգել եմ, այդ տեսանյութը հրապարակվել է նոյեմբերի 11-ին։ Մեր հայտարարությունը ես ժամը գիշերը 2-ից լուսադեմին եղել եմ աշխատանքի։ Երբ տեսանք կառավարության մոտ մարդիկ են հավաքվում, մի անգամից իմ աշխատակազմով եկա աշխատանքի։ Ժամը 6-ի կողմերը, 5-ի կողմերը ես տարածել եմ հայտարարություն։ Հրապարակվել է նոյեմբերի 11-ին։ Բացարձակ տեղակ չենք եղել։ Ազատություն ռադիոկայանի հարցակումը եւ այլն դատապարտել ենք եւ հիմա էլ եմ դատապարտում։ Այո, գրասենյակի վրա հարցակումը շատ վատ է, դատապարտելի է, բայց գիտեք ինչ, օրինակ ես շատ գնահատում եմ եւ մենք իրար հետ գիտեք ինչքան լավ ենք աշխատել, որ համագործակցային ասենք զանգեիք, ասենք եղբայր, ես տեսել ես sense մի հատ հարցակում ա եղել, էլի կարող է մտածենք իրար հետ ինչ անենք։ Բա օրինակ հիմա իմացա նորից հիշացրեցիք, բայց հենց հիմա դատապարտում եմ, հրապարակային էլ անում եմ, բայց շատ վատ է, բա։ Ինչ է նշանակում հարցակում ֆիզիկական բռնության կամ ամեն առումով։ Հիմա մյուս առումով եմ ես ուզում նաեւ մի բան էլ նշել, որ օրինակ հիշում եք ձեր նկատմամբ սպառնալիքներ եղան մի քանի տարի առաջ, այդ գործը ձեր, պարոն Սաքունց, արդեն մի քանի տարի է իմ տարեկան հաղորդումներում ներկայացված է որպես հանրային վստահության բաղադրիչ ունեցող գործ։ Եթե դուք բացեք իմ տարեկան հաղորդումը, ձեր գործը հատուկ անվանական իրավապաշտպանի գրված է հանրային վստահության բաղադրիչ ունեցող գործերի թվում, որ ամեն տարի ուղարկում եմ ազգային ժողով եւ էլի բարձրացնում եմ։ Գիտեք, մենք իրար հետ ինչքան ենք աշխատել, այդ առումով համագործակցել, ինչի ես բարձր եմ գնահատում։ Հետևաբար, ասենք հնարավոր է օրինակ որևէ հարց լինի, չգիտեմ, կարող է միգուցե իրար հետ այդ պահին, որտեղ շատ զբաղված ենք բոլորս, լարվածությունը մեծ է, իրար հաղորդակցություններ իրար մեջ պետք է այնպեսին լինի, այո, որ մենք էլ եւ ես շատ բարձր եմ գնահատում իրավապաշտպանների աշխատանք, ուզում հատուկ նշել, եւ դուք եւ մեր գործընկերները մարդու իրավունքների պաշտպանին անընդհատ խորհուրդներում ենք, չգիտեմ, հազար մի հարցեր ենք բարձրացնում եւ ուզում եմ հատուկ նշել, որ իրավապաշտպանի դերը, իրավապաշտպանի պաշտպանությունը ինձ համար մարդու իրավունքների պաշտպանի համար սկզբունքային հարց է։ Դրա համար եւ այդ հարցակումը, թիրախավորումը ինձ համար բացարձակ անընդունելի է։ Այո, դրանք նենգափոխում են մեր իրական արժեքները։ Մենք ոչ թե պետքա մեր հասարակությանը ծառայենք այտենց պարակտումներով, իրար այդ լեյբլինգը, որ անգլերեն կա, իրար պիտակավորելով, չգիտեմ ինչ անելով, այլ հակառակը։ Մենք պետքա այս ամենի հիմքում դնենք արժեքային մոտեցումները եւ ոչ թե սուբյեկտին թիրախավորենք մարդուն, այլ նրա կատարած։ Ես դրա համար մի անգամ իմ հայտարարության մեջ, որը հատուկ եւ հիմա էլ ուզում եմ կրկնել, իրավապաշտպանի աշխատանքի արժեքը պետք է պետությունը հենց գնահատի, որտեղ իր համար է, ինքը պետքա դրա արժեքը ինքը հասկանա, որտեղ ինստիտուցիոնալ մոտեցման պայմաններում վերջի իրանից հետո էլա, չէ, ասենք
ինչ որ իշխանություն եղավ, իրանից հետո էլ են այդ իրավապաշտպանները աշխատելու, նույն իր իրավունքներն են պաշտպանելու վաղը մյուս օրը, եւ պետության նկատմամբ քաղաքացիական վերահսկողության մեխանիզմները մենք այդպես պետք է ապահովենք, այնպես որ սա ուղղակի ես, որ այսպես ցրելու համար բոլոր այսպես հրապարակային է միգուցե ավելի լավ, քանի որ պարոն Սաքունցը բացացեց քննարկենք անցնենք։ Եվ եւս մի կարևոր հարց եւ իհարկե պատրաստակամությունը հետագա համագործակցության մենք պաշտոնական նամակներ ստացել ենք, ասեմ ձեզ, շատ մի քանի օր առաջ արձագանքի, որին անպայման կպատասխանենք։ Եվ մեկ բան էլ եմ ուզում նշել։ Գիտեք, նորից էլի պետության ամփոփելով իմ խոսքը, պետությունը ինքը պետք է իր վրա վերցնի իր պոզիտիվ պարտավորությունները եւ հասարակությանը կանխատեսելի պետք է լինի հասարակության համար պետության գործողությունները։ Օրինակ այսօր մեր սահմաններին ինչ է կատարվում։ Մի հատ խնդրում եմ գնացեք տեսեք կամ անորոշություն, մարդը չգիտի վաղ իր տունը, այդ որ ասենք տուն կա, չէ՞, կիսածա, մի սենյակը Ադրբեջանա, այսպես կոչված, մի սենյակը Հայաստանա, Բաքուն դրած է Հայաստանի սահմանապահ զորքերի վերակարգ, բանում 2 մետր ադրբեջանցի զորքերն են, 2 մետր Ռուսաստանի սահմանապահ զորքերը, զինված մարդիկ, 3 երկրի զինված զենքով մարդիկ են։ Դիմացի մայթը երեխաներ են խաղում։ Ես ռուս սահմանապահ զորքերը կարևոր դեր են կատարում, մեր տղերքը հերոսական ծառայություն են։ Այստեղ հարցը դիճ, այստեղ խաղաղ միջավայրի իրավունքը մարդկանց ամբողջությամբ խաթարված է։ Մարդու իրավունքների լրջագույն խնդիր է։ Ինչի օրինակ մենք ստեղ լուրջ անել եւ մարդու իրավունքների հայեցակարգը օրինակ լավագույն ձևը ստեղ երևում է։ Մենք պետք է օգտագործենք, որ այդ հիմքերը այսօրվա այդ լեգիտիմությունից զուրկ այդ process-ի հիմքերը կոնկրետ կարողանանք դնել։ Օրինակ մեկ եւս էլի օրինակով բերեմ, այս վերջում ես միջազգային չեմ հասցրել հրապարակեմ, առաջին անգամ հիմա ասեմ։ Եվ մենք շատ ուժեղ ուսումնասիրում ենք կադաստրային փաստաթղթերի նշանակությունը քարտեզների համեմատությամբ, որտեղ մարդկանց իրավունքները որ խախտել են, ինչ են ասում։ Ես պետական մարմինների հետ աշխատում եմ, մարդը ունի կադաստրի թուղթ, հողատարածքը ամբողջությամբ իր բանի տակ է։ Տվել է կադաստրը, որ ամբողջությամբ իրենն է։ Մեկ էլ կեսը կտրած է, ասում է, չգիտես, չկա, էսի այլ երկրի է պատկանում։ Ասում ենք ոնց որոշեցիր, ասում է տեղագրական քարտեզով կամ չգիտեմ GPS բան։ Կամ միջազգային արդարադատության միջազգային դատանի դատական պրակտիկա մենք քանդել գտել ենք, այդ թվում մի շարք եվրոպական երկրների, որտեղ եւ ԵԱՀԿ-ի հատուկ չափանիշներ, որտեղ առաջնային դեր է տալիս կադաստրային փաստաթղթերին։ Ինչու՞, որովհետեւ ի վերջո մարդն է հիմքում իր իրավունքներով ու կարգավիճակով։ Հիմա մենք դրա այսպես հիմքերն ենք զարգացնում եւ հետազոտություն ենք անում, որը դրան է ամբողջությամբ նվիրված, որովհետեւ այսօր մենք շատ տեղեր ունենք, որ մարդիկ Հայաստանի տված փաստաթղթերով զրկված են իրենց սեփականության լիք շատ գյուղերում մենք ունենք եւ սա շատ մեծ խնդիր է, որ մենք պետքա այս օրինակով Հայաստանի սահմանների քաղաքացու մենակ չթողնելու անորոշությունը բացառելու առումով մենք պետքա ցույց տանք, որ մարդու իրավունքների կոնցեպցիան ու ժողովրդավարությունը իրականում անվտանգության խնդիր է լուծում։ Սա կարծում եմ ամենալավ օրինակներից է, որ կարող ենք մենք համատեղ ուժերով ցույց տալ եւ այս թեման, այս քննարկումը ես համարում եմ այդ կարևոր քայլերից մեկը։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն պարոն Թաթոյան, ամենազգայուն ու ցավոտ խնդիրները բարձրացնելու համար եւ այժմ պարոն Մարկ Բեհրենդտը Freedom House-ի Եվրասիական եւ Եվրոպայի ծրագրերի ղեկավարը կամփոփի մեր շատ կարևոր քննարկումը։ Խնդրեմ Մարկ։ Սոսի կներեք, բայց ես հնարավորություն կունենամ։ Thank you very much, Sosi, and thanks to all of our speakers. Markets հետո կունենակ։ Please, Mark, go ahead. Thank you, Sosi, and thanks again to all of our speakers. It was an incredibly rich and interesting discussion. You know, I unfortunately I don't think we have enough time to really collect all of the suggestions and interesting ideas. I think what we'll do is we'll look at the tape and we'll put something together and share with you, you know, some conclusions and some thoughts. I have a few thoughts that I want to share right now. Hopefully that will help frame the discussion moving forward. You know, for us, we wanted to have this discussion to start a debate. I started a debate about, you know, ultimately it started to be framed around disinformation and the idea that dealing with disinformation is you know, one of the fundamental threats to democracy in Armenia. But
it's very clear, and it's very clear from this discussion, that it's not possible to talk about disinformation until you talk about what the disinformation is about and why disinformation is such a threat and what's happening. And then you can't talk about that until you actually talk about some of the fundamental challenges that are facing Armenia right now. I really appreciate we dug down, I think, to that, and I think we can move back forward to be looking at some of these later conversations, and we can get to a place where we can build a community that's working together constructively about disinformation. One of the first points I want to make, digging deeper down, is I think there's a consensus here in this group, and hopefully among people who promote democracy and defend democracy in Armenia, that it's not acceptable to pit the idea of democracy and rights on one side and security on the other. That this is a tool that authoritarians have used to undermine democratic reforms for years and years. It's happened in Armenia, it's happened in Azerbaijan, it's happening, all over the world, and including in my own country. That this is an illegitimate framing of the question, and that we need to, those of us that care about this issue, we need to actually articulate our defense and reasons why. No one can imagine personal security, real security in an authoritarian context. If you cannot trust the rule of law, if there is a situation of rampant corruption, if the decisions that are being made are being made arbitrarily without the will of the people, these are not conducive conditions for a secure environment. But at the same time, I think we can see that there has been a vacuum of good, concrete, and constructive information. When people don't share information themselves, when the information sphere of good, trustable, trustworthy information on one hand, and clear and constructive evidence and arguments in favor of whatever kind of policy you want. If you don't have that, you leave a vacuum, and that vacuum is certainly making space for disinformation and for opponents of democracy to rally around and to promote their agenda. I mean, this is true by governments. When governments don't share information, it allows someone else to steal the debate and steal the discourse. It's true by CSOs. If we are not united in being, acting clearly in support of one another and of the principles that we stand for, then others will be able to frame us the way they want to, as opposed to the way we need to be framed ourselves, and we lose our ability to even talk about ourselves. And I think it's also true for the international community and organizations like Freedom House. If we don't tell the truth, and we tell the truth, but if we are not courageous enough to talk about what's really happening, we will ultimately leave space for others. And so this is something that I need to think about. In a context where there are legitimate human rights concerns and security concerns, like right now in Armenia, the lack of their ability to be solved, if it's the border, or if it's POWs, or if it's the situation, inside the country, if human rights and democracy, there's a deficit in a country, that will clearly undermine the public commitment to democracy. If we're not able to provide human rights protections, people will start thinking that human rights protections themselves, are less important than other things. And I think that failure of all of us around the world, and certainly those of us promoting democracy in the world, we see that we're losing the battle. We're seeing that year in and year out, democracy is weaker. There are more advances in authoritarian regimes than there are in democracies. And that in a sense, we might be losing the fight. But at the same time, if we don't push back, we'll give up the space. And I think that's one of the things that I've certainly gotten from this conversation, that in Armenia right now, where the situation is so dire and so difficult, and affecting the average person in so many ways, it's incumbent upon people that want to defend democracy to actually make some success and achieve some real measurable changes and success, if we care about the population being supportive of it.
those are just some of my first thoughts. There were so many great ideas, and of course, we need to unpack these and work on them. We will look at the notes at the tape of this discussion and share with you some ideas and thoughts, and maybe work together to think of some recommendations that can come forward. And I am very grateful for Sosy and Andranik for organizing this. I'm very grateful for all of you to participate. I learned a lot, and I look forward to continuing this discussion. Thank you so much, Mark, for wrapping up our discussion. So we actually conducted this meeting 18 minutes more than it was planned. So thank you so much for your participation. We will not get into the details of conclusions and recommendations because of the lack of time. However, we will work on them. There were many very interesting ideas that all participants voiced, and we have taken note of all of them, and we will compile them, and we will come up with some policy recommendations and suggestions, share it with all participants, and if needed, we will share it with the authorities, both legislative and executive, and also with civil society organizations. Thank you so much for your valuable time, and we are looking forward to see you and other civil society organizations in our next discussions. Thank you so much. Սոսի կարելի է